Իսկ ուրիշ ինչ որ հիմա տենց խնդիր կա տնայիններից, եթե նենց հարցեր որ որովհետև խնդիրների մեջ գրում ենք n quit the program, այսինքն կոնսոլը փակիչ է ինքը։ Այդ մասը չկարողացա անել դրանց անում կոնսոլը փակի։ Ինտերնետը նայեցի application get exit մեթոդ կտա։ Չէ, նայ կոնսոլը փակվի, դու նկատի ունես այն որ debug-ի ժամանակ փակվի։ Չէ, ոսկե n-ը գրեմ enter տամ, կոնսոլը անջատվի, դուրս գա կոնսոլը։ Հա, չէ, նայ կոնկրետ եթե դու Visual Studio-ի ներսից ես պրոգրամը run անում, ինքը չի անջատվելու, որովհետև այն ինքը Visual Studio-ն իր կողմից այդ բանը ավելացնում է, վերջում որ ասում է press any key to continue։ Դա օքեյ է։ Եթե դու տենց ես արել, դա օքեյ է, բայց եթե դու դրսից կանչես քո application-ը, ասենք exam բացես, ու n-ը գրես, այդ ժամանակ պետք է փակվի։ Թե չէ, եթե խոսքը նրա մասն է, որ Visual Studio-ի ժամանակ փակվի, դա չէ, դա խոսքը դրա մասին չէ։ Դրսից կանչելու ժամանակ իմ մոտ ինչ-որ դոստուպի խնդիր է տալիս, ասում է չես կարա դոստուպ չունես ինչ-որ։ Ոխա admin-ով չես կանչում։ Հնարավոր է ճիշտ ասած չեմ նայել, կամ տենց էր վերում, կամ էլ որ ես խոսքի գրում եմ այնտեղ ինչ-որ իրան արգումենտը տալիս էի, ինչ-որ նշանակություն, տենց բան հրաման գոյություն չունի, էլի, որ ինչ-որ կոնկրետ բան անի այդ հրամանի դեպքում, ինչ-որ տենց բաներ էր վերում կոնսոլում։ Խոսքի թիվ պետք է տա է ակցենք, տալիս է, որ տենց հրաման գոյություն չունի։ Չէ, ինչ-որ ուրիշ սխալ ձևով ես կանչել։ Հենց այդ ճանապարհով ստեղից բան։ Իսկ փորձել ես այն debug-ի մեջ գրես, որ ցույց տվեցի proper։ Debug-ի մեջ տեղը մոռացել էի ճիշտ։ Հա։ Դրա համար ես փորձեցի գտնեմ, բայց տեղը չէի հիշում, որտեղ է կոնկրետ։ Հա։ Հեսա ցույց տամ նայեք Ժորժան, вообще դա իմացեք այն գլխից բանը, այս Windows-ական խնդիրներ տենց շատ կարա լինի, օրինակ եթե ինչ-որ բան, ասենք խնդիր է տալի, Visual Studio-ն սենց եք բացում, հա, run as administrator։ Այսինքն դա կարա զուտ ուղղակի այդ Windows-ական անկա բանել։ Էս էլ զուտ հա, ուղղակի ուզում եի ցույց տալ այդ որ ծրագիրը փակելու մասին, հա, նայ, եթե հիմա ես տեղ ինչեր գրեմ, չէ, օրինակ QL գրեմ, այս որ press any key to continue։ Էսի նշանակում է всё փակվավ։ Պրոստը այս վերջի press any key to continue-ն, դա Visual Studio-ի բանն է կողքից միանում, debug-ի համար այդ runtime-ը, որ ինքը ասում է ոնց որ միանգամից ծրագիրը չփակի, չիմանաս ինչ ա եղել, էլի։ Okay։ Դա մյուս հարցերը բանից հետո կնայենք, հիմա անցնենք մի քիչ առաջ։ Այսօրվա թեման լավ ծավալուն է։ Նայեք ժողովուրդ ջան, ուրեմն մենք հիշում եք անցանք այնպես այսպես ասած տիպեր, հա, որոնց մեջ հնարավոր է լինում ճոտ տվյալ պահել, ինչ որ, չգիտեմ, օրինակ թիվ պահենք, հա, տեքստ պահենք, այսինքն այն մինիմալ բաները կամ դրանից հետո անցանք array-ները, որը ավելի մի քիչ, այսպես ասած, կոլեկցիոնի, հա, հասկացություն է, այսինքն ինչ որ մի բանի բազմություն, եթե զգում ենք, որ իրանք այդ թվերը լոգիկայով իրար հետ կապված են, իրանց կարելի է գցել array-ի մեջ ու ավելի հեշտ գործունեություն ծավալել, կամ էլ ավելի ինքը ինչով է հարմար, որ օրինակ աշխատում ես, այսինքն չֆիքսված չափի տվյալների հետ, որը բանի ժամանակ անհնար է, այսինքն մինչև run անելը, կոդը գրելը, դու չգիտես, թե քանի հատ անդամի հետ ես գործում։ Դրա համար array-ները մեզ հիանալի հնարավորություն են տալի դինամիկ տեղում չափը որոշել, հայտարարել, այդքան անդամ լցնել մեջը ու աշխատել։ Հիմա անցնենք մի քիչ ավելի առաջ, խոսենք մի հատ էլ sense հասկացության մասին, որը կոչվում են enum-ներ, enumeration։ Այս տիպը ուրեմն ստեղծվել է, ինքը նայեք, ամբողջ թվի ինչ որ կոնստանտներ հայտարարելու համար, որոնք այսինքն նենց բաներ է, որոնք մենք գիտենք ու միշտ նույնն են մնալու application-ի օգտագործման մեջ։ Այսինքն ինքը կարա լինի ոնց, օրինակ մի հատ պարզ օրինակ բերեմ, հա, ենթադրենք օրինակ, չգիտեմ, ինչ որ խաղ են գրում, որը կարտերի հետ է, չէ, կապված։
Օրինակ այդ կարտերի բանը ես կարամ հայտարարեմ որպես NAM, այսինքն master-ը։ Ու ամեն master, որպեսզի ամեն անգամ ինչ-որ փոփոխական չհայտարարեմ, իրենց ինչ-որ որտեղ իրենք նենց բաներ են, որ ոնց որ իրենց այսպես ասած արժեքը այդ պահին կարող է այդքան էլ կարևոր չի։ Այսինքն կամ էլ եթե կարևոր է, բայց ինքը շատ մինիմալ, այսպես ասած, ֆունկցիոնալ ունի, որ պետք է ուղղակի իրենց հեշտ ինչ-որ միտեղ հավաքագրել ու պահել, հա, օրինակ կարտերի դեպքում ոնց կարամ անեմ։ Ինչ են մտնում, այնտեղ սրտերն է, հա, օրինակ հարց։ Սենց ստորակետով կարամ թվարկեմ իմ բոլոր հայտնի, այսպես ասած, բաները։ Այնտեղ կա clubs, օրինակ spades, ղառը, մեկ էլ diamond։ Ու ոնց եմ իրանց հետ աշխատելու։ Ինամի հետ աշխատելու համար ես պրոստը նշում եմ ինամի, այսպես ասած, անունը, կետ ու ինքը արդեն ինձ բերում է բոլոր այդտեղ define եղած տիպերը։ Ու եթե նայեք ժողովուրդ ջան, այդտեղ ինքը ինչ է արել։ Եթե ես պայեմ հարցի վրա, տեսնում եք գրում է հավասար է 0։ Այդտեղ clubs-ի վրա պետք է գրի 1։ Այսինքն ինչ արել, ինքը ավտոմատ վերցնում է, շարում է սենց 0, հետո 1։ Հա? Հա, այսինքն ինքը թվարկում է, inam բառը եկել է enumeration-ից, այսինքն ինքը թվարկում անում ինտեղ ավտոմատ։ Կարամ ես այս կարգը խախտեմ։ Օրինակ, եթե ինչ-որ կոնտեքստում հարկավոր է, որ կոնկրետ արժեքներ ստանան, հա, ես կարամ ինչ-որ սկզբնական արժեք define անեմ, այսպես։ Ու արդեն հարցը կստանա, ոնց նշել եմ 8-ը, հա։ Հա, հաջորդը արդեն 9, 10, 11։ Կամ եթե ընթացքում էլի ինձ պետք է ինչ-որ էլի այդ կարգը խախտեմ, առանց խնդրի։ 12, վերջ։ Ինքը պետք է ժողովուրդ ջան, հիշենք, որ այս կոնկրետ այս դեպքում ինքը by default integer է հասկանում, բայց դե կա մի հատ ներբություն։ Ինքը այդքան էլ integer չի, ասեմ խի, որովհետև ես օրինակ եթե հիմա ունենամ integer, հա, ինչ որ int վերցնեմ, ես չեմ կարող այս պահին իրան վերագրում անեմ։ Ինչի համար, որովհետև ինքը էլի իր արժեքը integer է, բայց global իր արժեքը enumeration է, enum է։ Այսինքն կամ իրան հնարավոր է վերագրել հենց այս տիպի enum-ին, կամ իրան որպեսի հենց այս կոնկրետ իր արժեքն եմ ուզում կարդամ, այսինքն ինձ օրինակ հետաքրքրում է այս page-ը ինչ արժեք ունի, չէ՞։ Ես կարամ անեմ սենց, իրան cast անեմ, այսինքն փոխեմ int-ի, սա կարճ ձևով սենց է արվում, այսինքն int փակագծերի մեջ, հա, sweet get օրինակ clubs 9։ Այսինքն ես այս դեպքով իրան պարզապես սարքում եմ integer։ Պետք է հիշենք, որ enum-ները C#-ում մենակ կարող ստանան թվային արժեքներ։ Այսինքն հնարավոր չի իրան վերագրել char կամ string, տես բաներ չունի։ Որպեսզի ես այս by default բանը խախտեմ, այսպես ասած իր int-ի հայտարարումը, ես այդտեղ կարամ իրան սենց անեմ։ Կներեք։ Այսինքն սենց ինչ դարավ, այսինքն իմ enum-ները հայտարարվեցին որպես long։ Ինչի համար, long-ը հիշում ենք, դա 64 բիթանոց integer-ներ։ Ինչի համար, որ ես կարողանամ օրինակ, չգիտեմ, ինչ որ very big, հա, ինչ որ մի հատ բանի կարողանամ վերագրեմ long-ի արժեքը, որովհետև սովորական enum-ի դեպքում ես չէի կարող այսի անել։ Այսինքն, ստեղ զուտ ուղղակի ես իրան ասում եմ, որ հա դու enum ես, բայց քո անդամները կարան ստանան բանի արժեք, long-ի արժեք։ Թե չէ Չէ, մենակ թվային, numeric value-ներ ինքը պետք է ստանա։ Հա, կապ չունի, ինքը բայց պետք է լինի numeric։ Հարցը այդ է։ Այսինքն, ստեղ խնդիրը նրանում է, որ մենք չենք կարող օրինակ իրան նենց բան վերագրենք, որ ոնց որ չենք կարող իրան դիտարկենք որպես բան, էլի, ինչ որ սովորական փոփոխական չենք կարող դիտարկենք։ Չէ, enum-ներով լիքը բան է հավաքվում։ Այնտեղ կա օրինակ flag-ներ, դրա մասին հետո կխոսանք, այսինքն այդ bit-ային մասկեքը էլի կարաս enum-ներով կազմակերպես, էլի։ Հա, այդ կապ չունի, նայած թե ոնց է այդ enum-ը вообще define արած, էլի, այսինքն enum-ը նենց բաներ են, որ իրենք հայտնի բաներ են, այսինքն միջև կոդի execution-ը դու դրանց մասին գիտես ու դրանց մասին կարող ես աշխատանք տանել։ Ստեղ մեկ է մի հատ էլ բան պետք է հիշել, որ օրինակ ինչպես enum-ի հետ ինչ-որ համեմատում անեմ, հա, շատ հանգիստ, օրինակ եթե վերցրել եմ ես իմ enum-ը,
իրան կարամ ստուգեմ սենց, օրինակ ինչ որ տեղից ենթադրենք 9-ը եկա, այսինքն հավասար է, ինչ որ այսինքն նույն ձև արվում, պրոստը պետք է համեմատել իրանց մեջի արժեքները։ Այս դեպքում նույնա մի քիչ սխալ գրեցի, էսի կարելի է ուղղակի ֆունկցիայի մեջ սիրուն գրել, հա, օրինակ static void test, օրինակ էսի վերցնում է switch տիպի։ If switch get նայած այսինքն Mas եթե կանչեմ test switch get diamonds։ Այսինքն այս էլ զուտ ուղղակի իրանց ստուգումն է արվում, որովհետև պետք է հիշել, որ այս մասը շատ կարա շփոթացնի, որ մենք իրան թվային արժեքը, բայց իրան հետ սովորական գործողություններ մենք չենք կարող անել, ոնց որ օրինակ integer-ների հետ ենք։ Դրա համար եթե պետք է կոնկրետ value-ի հետ անել, մի հատ cast ենք անում իրան integer-ի, կամ եթե գիտենք մեր նամը long-ի է պատկանում, cast ենք անում իրան long-ի, որպեսզի կարողանան կոնկրետ հենց, բայց եթե ինչ-որ ստուգումներ է պետք բան, այս ձևով, այսինքն սենց ինքը հասկանում է, որ այս եկած արժեքը սա նույն արժեքն է, համեմատությունը իրանց մեջ տրված է այս տեսքով։ Ննք առաջ ինքը հիշողություններ ոնց է տանում։ Ստեյքում։ Value type։ Անցնենք առաջ Ժորժ ջան, նայեք, ուրեմն ասենց ասեմ, հիշում ենք, չէ, որ կային այսպես ասած built-in type-եր C#-ում, ու մենք դրանց տեսել ենք, կարդացել ենք, ճանաչել ենք, դրանք որն են։ Մի երկու հատ ասեք։ Չէ, կոնկրետ built-in type-երը։ Integer օրինակ։ Integer, long։ Նայեք, այդ ամեն ինչը, որ C#-ում implement-ա եղած որպես ստրուկտուրա իրականում, որովհետև եթե մի քիչ էլ հետ գնանք, այն մի դասից հիշենք, որ C#-ի տիպերը լինում էին որոշ մի քանի տեսակ, որոնցից մեկը ստրուկտուրաներն են, հա, այսինքն լինում էին կամ class, կամ struct, կամ enum, հետո այնտեղ գալիս էր արդեն interface կամ delegate։ Հիմա ընդհանրապես ինչա ստրուկտուրան իրանից ներկայացնում, հա, ուղղ եմ ես sense առանձնացրել իրան, որովհետև բացի նրանից, որ C#-ում ինքը հայտարարված է, մենք նաև կարանք մեր ուզած ստրուկտուրան հայտարարենք ու իր հետ անենք որոշակի գործողություններ։ Պատճառը ընդհանրապես ինչ խնդիր կարա լինի, որ մենք ուզենանք, ասենք, բան, ստրուկտուրա սարքենք, հա։ Օրինակ նայեք, հասարակ sense մի բան։ Ենթադրենք ես օրինակ գիտեի, որ երևում է, բոլորը sense անենք։ Ես գիտեի, օրինակ իմ, ասենք, թվերի հետ պետք է գործ անեմ, դա integer եմ պահում, հա, ասենք string-ների հետ պետք է, text-ի հետ պետք է գործ անեմ, s եմ պահում, կոնկրետ character-ների հետ պետք է, մի խոսքով, այն ամեն ինչը որ C# տվել է կամ, ասենք, սրանց բազմությունն է, array եմ սարքում int-երի, չէ։ Օրինակ, հիմա, բա որ պահը եկել է հասել է նրան, որ մեզ պետք է ստեղծել մի հատ տիպ, որը ասենք C#-ի մեջ չկա, պրոստը գոյություն չունի ու ես պետք է իր այդ գործողություն անեմ։ Օրինակի համար ինչը կարա լինի, ասենք թե վերցնենք գնանք մաթեմի օրինակի վրա, հա, կեղծ թիվը, հա, կոմպլեքս թիվ ասվածը։ Այդ եթե հիշենք a անգամ i + b-ն է։ Այսինքն այս թիվը սենց է, հիմա մաթեմում սենց է ներկայացում, սա իր կեղծ մասն է, սա իր բնական մասն է։ Այս in-ն էլ կեղծ թիվն է։ Հիմա այս թիվը, եթե ես ուզում եմ իր այդ գործողություն, հա, ասենք դա մաթեմից գիտենք, կա իրանց գումարման առանձին ձև, հա, կա իրանց բազմապատկման առանձին ձև, կա բաժնի խոսքով։ Այս ամեն ինչը, որպեսզի ես կարողանամ անեմ, ինչ որ այս ոչ մի տիպերի հետ ես իրականում չեմ կարա դա անեմ։ Որտեղ պահեմ, էսի որտեղ պահեմ, սա որտեղ պահեմ, անդադ իմ համար ինչ որ խնդիրներ ալնելու ու բացի դրանից ես լիքը կոդ եմ գրելու։ Այսինքն թեկուզ մի ձև կարացա այդ սա կազմակերպեմ, թեկուզ վեկալեմ, ասեմ սա որպես string է, հա, էլի մեկը ես անընդհատ ընկնելու եմ պատմության մեջ, ամեն անգամ այս մասը ջոգելու համար, այս մասը, մի խոսքով։ Դրա համար ինչ են արել, ստեղծել են այդ struct հասկացողությունը, ստրուկտուրա։ Ինչա, ինքը իրանից ներկայացնում է այն բոլոր տիպերը, որ մենք գիտենք, որ գոյություն ունեն։ Դրանց նաև էլի մեր այլ սարքած տիպերի
մեթոդների եւ այլ, այսպես ասած, գործառույթների բազմություն։ Այսինքն ինչ է դա նշանակում։ Ես կարամ հայտարարեմ struct ու իր մեջ լցնեմ որոշակի տիպեր, որոնք ինձ կօգնեն այս իմ արտահայտությունը, այս իմ գործողությունը շարունակեմ, առաջ տանեմ։ Որպեսզի մի քիչ չգնանք կերտ թվի վրա, հեսա օրինակով կնայենք հայտնի, այսպես ասած, շատ կիրառություն ունեցող էլի struct-ը, որ տրվել է մեր C#-ը, դա date time-ն է։ Այսինքն ինչպես ներկայացնել տարեթիվ ու ժամանակ։ Այս կոնկրետ էսի struct-ը, որը էլի սարքած է ու լցրած է այդ base տիպերի մեջ, ասենք ասենք, base class-ների մեջ։ Այսինքն ինչ է արած, վերցրած է այն կարևոր այս հիմնական, հա, ասենք ասենք, բազովի տիպերը ու իրանց միջոցով ստեղծել են date time հասկացություն։ Հիմա որ օրինակ մենք ուզենանք ստեղծենք, ինչ կանենք։ Դե date time-ի մեջ պետք է լինի ինչը, տարին, օրը, ամիսը, հələ որ պրիմիտիվ, չէ, day, ասենք months, year, ու ինչ կհայտանք, դե day-ը կարանք դնենք հանգիստ իրան integer, կամ ավելի հետաքրքիր կարանք իրան դնենք unsigned short, որտեվ գիտենք, ասենք ինքը մեկա 31-ից այնյան չի գնալու, months-ը էլի 12 հատ է, կարանք էլի իրան կարճ ինչ-որ մի հատ բան դնենք, դե year-ն էլ ասենք ինձ թվում է հələ որ integer-ը okay է հայտարար, կամ էլի ինչ-որ unsigned integer, այսինքն մինուս չի կարա լինի այս year-ը, բայց ինչ-որ մի x դարաշրջանում կարա հասնի ինչ-որ արժեքի։ Բացի դրանից, նաև ինձ պետքա չէ ժամանակ, այսինքն պետքա մի հատ ժամանակի կտոր, որը օրինակ կարա լինի, ասենք hour, այսինքն հենց ժամը ցույց տա, հա, minute, second, մի խոսքով, այս ամեն ինչը, հա, այսքան չմոռանանք հիմա, այսինքն sense դեպքերում օգնության է գալիս struct-ը, որ մեզ հնարավորություն է տալի վերցնեմ, ինչ որ struct հայտարարեմ, մեջը լցնեմ այս բոլոր գաղափարները, որը որ ունեմ, ու հետո իրան էլի հայտարարեմ, որպես ոնց որ օրինակ հայտարարել ենք integer-ը։ Այսինքն integer-ը ոնց ենք հայտարարում, չէ, գրում ենք int an հավասար է 8, վերջ։ Ես ունեցա a, որի արժեքը 8 է։ Հիմա նույն ձև է, նույն ձև չէ, մի քիչ նույն ձևով ես կարամ հայտարարեմ struct-ը, այսինքն ինչի համար, որովհետև integer-ը, որ նայես ինքը C#-ում int 32 struct-ն է։ C#-ում տենց համ, այն հիշում եք այն աղյուսակը, մի տեղ որ ասում է, էսի կլիչկեն է, էսի իր իսկական տիպն է։ Այ իսկական տիպը է դա, system.int 32։ Նույն ձև էլ date time-ը, system.date time։ Այսինքն դրանք հայտարարված արդեն նախորդ գրված struct-ներ են, որ մեզ պրոստը օգնում է, որ մենք այս գործողությունը անենք։ Ին գրած struct-ն է, ես կարամ հանգիստ ինչ որ ձևով հայտարարեմ։ Հենց այդ հայտարարման ձևին կանցնենք։ Ու հա, կարևոր մի հատ բան, struct-ը, ինչպես եթե էլի int-ի օրինակով նայենք, ինքը value type-ը։ Այսինքն պահվելու է stack-ում, ցանկացած struct կապ չունի, ինքը հիշեք value type-ը, ու կապ չունի, իր մեջ դու class-ի բան ես պահում, մեկը նույն բանն է կատարվում, class-ի reference-ը գնում է stack, հիմնական class-ի եղած-շեղածը heap-ում է պահվելու։ Հիմա հարցեր կա այսքան մասից, եթե չէ, արդեն մի քիչ տեսականը նայենք։ Ուրեմն, այն ինչը որ հայերեն լեզվով ասում է, C# structure in C# is a simply composite data type consisting of number of elements of other types։ Այսինքն, ինքը էլի իրականում մի հատ տիպ է, որը իր մեջ պարունակում է մի քանի այլ տիպեր։ C# structure-ը value type-ը, ու ստական տակի երկու տող ունենք, C# structure-ը C#-ում կարա պարունակի field-եր, մեթոդներ, կոնստանտներ, կոնստրուկտորներ, property-ներ, ինդեքսերներ, օպերատորներ, and even other structure type, այսինքն այս ամեն ինչը պլյուս էլի։ Այստեղ բնականաբար ձեզ լիքը հիմա անծանոթ բան կա, հեսա հերթով սաղի մասին անցնելու են, կոնկրետ field-ը ինչա եւ property-ն ինչա։ Ու էլի, հա, structure value type-ը։ Ու that can encapsulate data and relate functionality։ Այստեղ ժողովուրդ ջան, կուզեի մի հատ stop տանք, նայեք, հեսա երկրորդ կեսին open ենք նայելու։ Ուրեմն արդեն ստեղից կարանք պատկերացնենք, թե այդ ինկապսուլյացիա ասվածը ինչա։ Ինչա նշանակում։ Ես որ struct-ի մեջ ինչ որ մի հատ փոփոխականներ եմ լցնում, հա, ինչ որ տիպերի։ Այդ փոփոխականները իրանք գոյություն ունեն ու իրանք աշխատում են մենակ այդ struct-ի ներսում։
Այսինքն ես այն գրատախտակին ունենք datetime-ի մեջ եթե կա day փոփոխականը, եթե ես հիմա ինչ-որ մի հատ x անկապ տեղ էլի հայտարարեմ day, դա ոչ մի կապ չի ունենալու իմ struct-ի հետ։ Այսինքն ինչ է սա նշանակում։ Սա նշանակում մենք մանրից մոտենում ենք այն առաջին հասկացությանը, որը կոչվում է ինկապսուլյացիա։ Այսինքն դա նշանակում է վերցնել բոլոր այդ տիպերը, որոնք քո դաշտում են, քո կոնտեքստում են, իրանց պարփակել ու չթողնել, որ օրինակ ինչ որ այլ տիպեր իրար հետ խառնվեն։ Արդեն մանրից հեսա կլասների վրա էլ կնայենք, թե այդ ինչ է։ Ու էլի հիմա հերթով նայենք։ C#-ում կարա պարունակի ֆիլդեր, մեթոդներ, կոնստանտներ, մեթոդը հիշում եք որն է, ֆունկցիաներն է, այսինքն ուղղակի արդեն անվանենք իրանց մեթոդ։ Կոնստանտներն էլ ենք հիշում։ Օրինակ հիշում եք, որ մի անգամ ցույց տվեցի, օրինակ բանի մեջ, math-ի մեջ p-ն ինչ որ կոնստանտ է։ Հիմա պատկերացեք նույն ձևի կոնստանտ, դուք էլ կամ օրինակ բանի մեջ, սովորական int-ի մեջ, այնտեղ կար max value, min value, այսինքն դրանք էլի ֆիքսված ինչ որ արժեքներ են, որոնք էլ չեն փոխվում։ Կոնստրուկտորը հեսա կնայենք, property ու indexer-ներ։ Indexer-ը հիմա հիմնականից ասեմ, ինչն է, դա array-ին հիշում եք ոնց էինք իր անդամին դիմում, այսինքն array քառակուսի փակագից ու ինչ որ index էին գրում։ Դա կոչվում է indexer։ Այսինքն դա առանձին, այսպես ասած, լեզվի կտորա, լեզվի մասը indexer-ը կոչվում, ինդեքսատոր։ Այսինքն նաև C#-ը մեզ հնարավորություն է տալի մեր ստարկած թրակտի վրա custom ինդեքսատորներ գրել, որովհետև այդ ինդեքսատորը կարա ըստ type-ի ինքը փոխվի, էլի։ Անցյալ դասին չեմ հիշում, դու ոնց որ հարց տվիր, չէ՞, որ կարանք մինուս ինդեքս գրենք օրինակ։ Այդ մինուս ինդեքսը ես կարամ անեմ այն դեպքում, եթե վերցնեմ իմ ուզած ինդեքսատորը գրեմ ու իրան բացատրեմ, թե որ ինդեքսը գա քեզ մինուս, ինչ պետք է դու անես, էլի։ Ու օպերատորներ, այսինքն բացի նրանից, որ ես կարամ ինչ-որ տիպեր բան անեմ, ես կարամ հայտարարեմ struct-ի մեջում օպերատորներ։ Նայեք, հիշում եք, որ օրինակ string-ի դեպքում պլյուսը ինչ էր անում։ Պլյուս օպերատորը։ String-ները պրոստը կպցնում էր իրար, բայց int-երի դեպքում ինչ էր անում, հո int-ը պրոստը չէր կպցնում, int-ը գումարում էր։ Այսինքն, ստեղ ինչ է դուրս գալի, որ տարբեր տիպերի վրա օպերատորը աշխատում է տարբեր ձև։ Ու դա ինչից է գալի, որովհետև ամեն struct-ի համար գրած է, թե այս օպերատորը ինչ պետք է անի։ Եթե գրված չի, ինքը աշխատելու է by default ռեժիմով, ընդ exception է գցելու, ասելու է չեմ կարա, անհասկանալի ինձ տիպեր են։ Այնտեղ կհիշեք, որ օրինակ double-ը չէր ելնում, չէ, դեցիմալի վրա բաժանել, որովհետև կոնկրետ սարքած չէր այդ օպերատորը, որ իրան բացատրեր, որ double-ը որ բաժանեմ դեցիմալի, ինչ կստանամ։ Այսինքն այս գաղափարը էլի մեզ հնարավորություն է տալի լրիվ ազատություն ունենալ struct-ների վրա ու ասենք ստեղծել իմ պլյուս օպերատորը, որը կարող է իմ ուզած ժամանակ, ասենք թե այս բանն է անում։ Հեսա օրինակ ցույց կտամ էլ ինչ կարա անի, ասենք այդ պլյուս օպերատորը այլ struct-ի վրա։ Դե մեկ էլ հա, other structure types, այսինքն այն ամեն ինչը որ կարամ իր մեջ հայտարարեմ, ինձ չի բանանում խանգարում, որ ես դաժե իմ սարքած, ուրիշի սարքած կապ չունի։ Եթե ինքը struct-ա կամ class-ա կամ որևիցե մի այս բաներից մեկն է, ես կարամ իրան օգտագործեմ։ Ոնց է struct-ը հայտարարում, հա, օրինակ complex number-ի վրա նայենք։ Կարևորը keyword-ը, այսինքն struct keyword-ն է գրվում ու հիշեք Ժողովուրդ ջան, անունները գրվում է Pascal case-ով։ Այսինքն առաջի տառը մեծատառ, հետո երկրորդ լոգիկայով սկսվող բառը, էլի առաջի տառը մեծատառ։ Ու ձևավոր փակագից է բացվում, սա արվում է առանձին տեղ, այսինքն ինքը namespace-ի մեջ է արվում, հա, բայց ֆունկցիայի մեջ չի արվում, ինքը իր համար առանձին տեղ է, ոնց օրինակ մեր class պրոգրամներ։ Ու հիմա արդեն հիմիկվանից Ժողովուրդ ջան, պետք է նայենք, որ արդեն եթե հայտարարել ենք struct կամ հայտարարել ենք class, իրան պետք է հայտարարենք առանձին ֆայլի մեջ։ Որովհետև դա էլի coding convention է, այսինքն եթե դու ունես ինչ-որ մի հատ տիպ, որը դու ես սահմանում կամ ունես ինչ-որ class, իրան նույն անունով դու պետք է ունենաս այդպիսի ֆայլի մեջ։ Ինչի համար է դա արած, դա ուղղակի հեշտացնում է readability-ին, այսինքն հեշտ է իրան կարդալ, հեշտ է գտնել, հեշտ է այդ ամբողջ կաշայի մեջ պատկերացեք դժվար կլինի ման գալ գտնել ու աշխատել։ Իսկ sense ոնց որ սիրունություն ամ։ Հեսա այդ կանենք ու կնայենք ոնց ենք main-ից այդ ֆայլը մեր գտնում, կանչում ու իրան օգտագործում, հա։ Ու արդեն struct-ի վրա Ժողովուրդ ջան, պետքա արդեն էլի մի քիչ sense ասած խորանանք այդ OOP-ական պահերի մեջ,
հիշում եք, որ ասացի, օրինակ struct-ի մեջի փոփոխականները կարան աշխատեն մենակ struct-ի հետ կապված դեպքերում։ Այսինքն, ինչ որ անկապ տեղ առանց ինչ որ իրանց գրելով, առանց struct-ին դիմելու, ես չեմ կարա իր հետ գործողություն անեմ։ Դրա համար ստեղծվել են այս access modifier ասվածները, որոնք մեզ պետք է հասկացնեն, թե կոնկրետ այդ փոփոխականը կամ այդ ինչը որ կա struct-ի մեջ, հա, այդ field-ը ես որտեղից ու ոնց կարամ օգտագործեմ։ Առաջինը կոչվում է private, այսինքն ինքը իրան կարելի է իր հետ աշխատել մենակ struct-ի ներսում, դրսից ինքը հասանելի չի։ Այսինքն եթե ես դրսից ինչ որ ստեղծեմ այդ struct-ի օբյեկտը ու փորձեմ իրանից ինչ որ բան աշխատացնել, իմ համար ինքը փակ է լինելու։ Որովհետև ես չեմ ուզում, որ դրսից իր վրա աշխատել լինի։ Էլի, ինչ որ էնկապսուլյացիայի մասին ենք հասնում, հա, որ այսինքն իմ համար դա նենց փոփոխական է, որ ոնց որ եղբայր ջան, դու իր մի բզբզա իրան, պետք չի քեզ այս փոփոխականը։ Public, էսի արդեն հակառակն է, այսինքն էսի հենց այն փոփոխականն է, որ ես ուզում եմ, որ դրսից իրան կարանան աշխատեն իր հետ։ Ոնց որ օրինակ ունեմ datetime struct-ը, մարդը պետք է day-ը տենա, օրը տենա, ամիսը տենա, հա, տարին տենա, բայց օրինակ պետք չի ներքին, ասենք ինչ-որ միլիսեկունդային պահեր իրան պետք չի որ տենա։ Դրա համար ես այն ինչը որ կախված է ինձանից ես դրել եմ private, որը որ արդեն պետք է որ դրսից մարդը աշխատի, ես իրան կսարքեմ public։ Մեկ էլ C#-ում էլի մյուսը կոչվում է internal, այսինքն այս ինչա, հեսա կնայենք, սա արդեն հասանելի է մենակ assembly-ի մեջ։ Իսկ թե ինչա assembly-ն մի քանի օր հետո կնայենք։ Struct-ի համար այս 3 modifier-ներն են։ Այսինքն ուրիշ modifier-ով ես չեմ կարա իմ փոփոխականը դնեմ ու աշխատեմ։ Ու սա վերաբերվում է ամեն ինչին, հա։ Այսինքն, եթե ես ունեմ field, եթե ես ունեմ property, եթե ես ունեմ method, իրանք կարան լինեն այս 3 տեսակի։ By default, եթե ես ոչ իման չեմ գրում, C#-ում դա հասկացվում է private։ Պետք է հիշել այդ։ Այնտեղ եթե սխալվում եմ, չգիտեմ, C++-ում վայթե հակառակն էր, struct-ների դեպքում հակառակն էր։ Եթե հա, եթե չէի նշում, public էր դառնում, բայց C#-ում չէ, որոշել են, որ ամեն դեպքում ճիշտը default-ով private սարքելն է։ Էդի C#-ում է կա, բայց struct-ների համար չկա։ Իսկ որ private ենք դնում այստեղ դες բան կա, որ friend ֆունկցիա հայտարարենք, ինքը private-ի նկարանակապին։ Friend չէ։ Friend-ը չէ։ Չէ, friend-ը էլի C++-ական պահ։ Նայեք, հիմա ստեղծեմ իմ struct-ը, հա։ Ինչպես եւ խոստանում էի։ Վերցնում ենք, հիշում ենք, նայեք։ Ոնց ենք սարքում նոր ֆայլ։ Աջ կլիկ add new item։ Այստեղ ինքը բերեց class։ Անունը պետք է դնեմ նենց, ոնց որ իմ struct-ի անունն է կոչվելու։ Complex number։ Դա ինքը default-ով class-ը դնում message։ Struct complex number։ Սա ամենայն զրոյական բանն է, որ իմ struct-ը հիմա գոյություն ունի։ Ու հիմա եկեք ինչ որ բաներ իրան վերագրենք, հա։ Օրինակ ես ուզում եմ, որ նայեք, public-ա։ Հիշում ենք, complex number-ը ուներ մի հատ կեղծ մաս, մի հատ բնական մաս։ Public, դնենք integer, հա, imaginary։ Սենց ես ինչ արեցի։ Ես հիմա հայտարարել եմ field dashed, սենց ասած, որը integer է ու ունի այս անունը։ Ու մեկ էլ էլի public, ասենք integer natural։ Այս էլ իր natural մասն է։ Հիմա ոնց իր հետ աշխատեմ։ Ոնց էինք մենք հայտարարում integer-ը, չէ՞ գրում ենք int, հա, ինչ որ բան ենք անում։ Հիմա փորձեմ int բանը դեմ։ Գրում եմ complex number, տեսեք բերեց արդեն։ Ինքը հասկացա, որովհետև այս դեպքում իրանք նույն namespace-ի մեջ են։ Չէ, որովհետև հիմա իրանք namespace-ի մեջ են, հեսա դրանք սաղ կնայենք, էլի։ Complex number, անունն եմ տալու, որովհետև անուն պետք է ունենա, ու այս դեպքում արդեն օգտվում ենք new օպերատորից, new, որը մեզ ստեղծելու է մեր այս complex-ի instance-ը ու complex number, ու sense փակը գծեր։ Վերջ։ Հիմա իմ complex տիպի փոփոխականը ստեղծվել է, այսինքն, ինչա դա նշան, ես կարամ իմ փոփոխականի հետ, նայեք արդեն բերեց կետով, մտնում եմ իրա մեջ ու դիմում եմ իրա փոփոխականներին։
Ստեղ ունեմ imaginary, ստեղ ունեմ օրինակ natural։ Հա։ Ու արդեն ես կարամ իր հետ ինչ-որ գործողություններ անեմ։ Սա հայտարարեցի ես struct, անունը դրեցի ես ու աշխատեցի։ Բնականաբար ինձ արդեն ոչ մի բան չի խանգարում, էսի փոխեմ var-ով, ինչի որտեվ աջ կողմը հայտնի է ու աշխատեմ իր հետ։ Որպեսզի տենանք ես ոնց է այս ամեն ինչը կազմակերպվում, հա, եթե ենթադրենք մեզ debug-ա պետք է անել, Այս իմ կոմպլեքս տիպն է, ինքը իր մեջ բոլոր property-ները ցույց է տալի։ Հիմա նայեք, եթե հետ գնանք էլի այն ամեն ինչը որ սկսել ենք սկզբից անել, նայեք, հիմա integer-ը իմ իրականում struct-ա, չէ, որ ես պահում եմ իր վրա, նայեք գրում է struct system int 32։ Ու որ կետ եմ դնում, արդեն ես ինձ հասանելի են բոլոր այդ իր մեջի public անդամները։ Public, որտեղ որոշել են, որ հա, օքեյ է, որ մարդը այս բաներին access ունենա, ու ինձ տվել են այս բոլոր բաները, ու հիշում եմ, max value, այսինքն, տենում եք, constant int, ինչ-որ մի բան, այսինքն ինքը constant արժեք է հայտարարած struct-ի մեջ, այդ նույնն է, ոնց որ ես այս բան հայտարարեմ, հա, public const int e, ու ասենք սխալ է էսի, բայց այդ e թիվն եմ ենթադրենք constant հանում, ու արդեն իրան ոնց եմ դիմելու, հա, complex number get e, հենա, այդ է կոնստանտ է, այսինքն ես ինքը ինչ չի թողելու, ես իրան ինչ-որ բան անեմ, որտեվ աշխատելու է ոնց որ սովորական կոնստանտ արժեքները։ Մի ուրիշ ձև, ես կարամ հայտարարեմ մեթոդ, public void print, ասենք տպի օրինակ բան է, հենց այդ number-ը, հա, որը ոնց ենք անում, տպում էր imaginary, հա, Ժողովուրդ ջան, ներողություն, եթե այս պահը չենք նայել, ուրեմն նայեք, string-ները հիշում եք, որ կարողանում ենք իրար կապել եւ այլն եւ այլն։ Ուրեմն C#-ում մի քիչ այդ process-ը ավելի են հեշտացրել, կա կոչվում է string interpolation, այսինքն ինչ է, ես դնում եմ դեմից $-ի նշանը, Ստեղ ինչ ուզեմ գրեմ, ինքը string-ը հասկանալու, երբ որ բացում եմ ձևավոր փակագից, ինքը հասկանալու է փոփոխականը։ Ինչ որ մեկը տնայինի մեջ տես բան արել էր, հա, նայեք, այսինքն ինձ ինչ է պետք վերցնել կեղծ մասի արժեքը, imaginary, իրան ցույց տալու համար կողքից կպցնել in, պլյուս ու ստեղ դնել natural։ Ну, այս հիմա մի քիչ շատ բան ձև է, հա, փնթի ձև եմ արել, որտեղ դա կարա մինուս լինի կոնկրետ բանի համար, սխալ է, բայց ամեն դեպքում, նայեք։ New complex number, complex-ին տալիս եմ natural 10, ու կանչում եմ complex-ի get print ֆունկցիան, էլի, կարամ կանչեմ, որտեղ ինքը բան է, public է։ Հա, վայ, արդեն void է, 1009, complex get print, արդեն print է անում, էլի։ Տեսեք, 20i պլյուս 10, այսինքն այն representation, որը որ ես ուզում եի ստանալ, վիրտուալ իմ struct-ում ես ստացել եմ։ Բնականաբար ես հետագայում կարամ արդեն օպերատորները հայտարարեմ, որ իր հետ գործողություններ անեմ, հա, եւ այլն եւ այլն։ Այստեղ Ժողովուրդ ջան, մի հատ կարևոր շատ հետաքրքիր բան պետք է նայեք, այս մասը, որ sense մենք իրեն կանչում ենք, չենք փակագից կանչում։ Ոնց որ վրոդի մեզ ֆունկցիայի ինչ որ նմանություն է, չէ՞ տալի։ Okay, դե հիմա հետ ենք գնում slide-ին։ Էդի ժողովուրդ ջան, կոչվում է կոնստրուկտոր։ Ընդհանրապես կոնստրուկտորները ինչ են։ Դրանք սենց կեղտոտ ձևով ասած, հա, մեթոդներ են, այսինքն մեթոդը, որը որ պատասխանատու է օբյեկտը ստեղծելու համար ու կանչվում է հենց այդ ժամանակ։ A method that called for object creation։ Այսինքն սա մի հատ այսպես իրան անվանենք, հա,
լեզվի կողմից հատուկ տիպի, որտեղ ինքը կոնկրետ կոնստրուկտորը տիպ չունի։ Այսինքն տիպը իր որն է, հենց այդ նույն struct-ի տիպն է, որտեղ ինքը էդ է վերադարձնելու։ Ինքը մի հատ նույն տիպի մեթոդ է, որը կանչվում է այն ժամանակ, երբ որ մենք new ենք անում։ Այդ դեպքում ինչ է կատարվում։ Struct-ների դեպքում ինքը իրան տարածք է allocate անում stack-ում։ Այդ մի ֆունկցիան ինքը անում է։ Ուրիշ ինչեր է անում։ Նայեք, ուրեմն ասում է բոլոր ստրուկտուրաները C#-ում ունեն by default ստեղծված parameterless constructor։ Ինչ է նշանակում այդ։ Դուք տեսաք, որ ես գրեցի new complex ու դատարկ թողեցի փակը գծել։ Այսինքն դա ինձ ինչ հուշեց, որ սա ինչ որ մի հատ ֆունկցիա է, որին պարամետրներ անհրաժեշտ չեն։ Ինքը parameterless է։ Այսինքն Էդի ինչի համար ես կարացա դա անեմ, որովհետև by default ինքը դա ստեղծած է, լեզուն իմ տեղը, էդի գրել արդեն տվել է մեզ, որ գոյություն ունի implicit, հիշում ենք implicit բառը, գաղտնի, այսինքն փակ ոչ явնի, էլի, թաքնված parameterless constructor ունի, որը ինչ անում, provides the default value of the type։ Այսինքն, ստեղ նայեք, ստեղծում է struct-ի default տեսակը, որովհետև ես որ իրան ստեղծեցի, ես հələ ոչ մի արժեքներ իրան չէի ստեղծել։ Բայց ոնց իմ struct-ը ինչ որ արժեքներ ստացավ։ Որ էդի այդ գործը արեց parameterless constructor, այսինքն ինքը վերցրեց այդ default type-ը սարքեց, իր մեջի բոլոր եղած ինչ կա չկա, default type-եր տվեց։ Այսինքն stack-ի համար նախատեսեց այդ ամբողջ տեղը։ Էդի արեց parameterless constructor-ը։ C#-ում, նայեք, դուք էլ չեք կարա բան define անեք, parameterless constructor չես կարա դու ստեղծես։ Եթե դու քո ուզած constructor-ն ես ստեղծում, էդի արդեն պետք է ինչ-որ մի հատ տարբերություն իր մեջ ունենա այդ constructor-ը։ Այսինքն struct-ի համար մենք չենք կարա parameterless constructor ստեղծենք, որովհետև կոպիտ ասած ինքը արդեն կա ու կոնկրետ ֆունկցիա է կատարում։ Նայեք, ես չեմ կարա ինիցիալիզացիա անեմ այնպիսի, այսինքն ես չեմ կարա ստեղծեմ նենց կոնստրուկտոր, որ չինիցիալիզացնի բոլոր տիպերը, հա։ Ինչ է դա նշանակում։ Այսինքն եթե դուք այնտեղ տեսաք, որ ես ունեի imaginary ինչ-որ integer, հիմա եթե ես կոնստրուկտոր սարքեմ, ես պարտավոր եմ իրանց բոլորին արժեքներ տամ։ Ինչի համար, որովհետև ինքը ինձ կոպիտ ասած ասում է, նայ, եթե դու վերցել ես քո վրա այդ հատկությունը, որ կոնստրուկտոր ես սարքում, դե ուրեմն բարի եղի բոլորին արժեք տու, որովհետև դու ոնց որ ինձանից խլել ես այդ հնարավորությունը։ Քանի որ մենք գործ ենք անում stack-ի հետ, ես չեմ կարա stack-ում լցնեմ բան, null կամ ինչ որ այլ արժեքներ։ Ես պետք է հստակ իմանամ իրանց value-ները։ Դրա համար ինձ ասում է, դու պետք է initialize անես։ Այսինքն տիպեր int, string, բան, սա այդ տիպերին տալիս են։ Պետք է արժեք, չէ, 0 չէ, կարաս ուրիշ արժեք տաս, կապ չունի։ Հա, օրինակի համար 0։ Ինչ-որ մի բան, այսինքն եթե string ստեղծեցի by default իմ մոտված ավարտած, նու hello ա գրած։ Ինքը ասում է դու արա այդ մի բանը։ Այսինքն եթե դու պատասխանատվությունը վերցեցիր, որ դու պետք է անես, ուրեմն բոլոր այդ տիպերին դու պետք է field-երին, հա, դու պետք է արժեքներ տաս։ Արդեն new-ի ժամանակ default value-ն է տալի։ Այդ փոփոխը, հա, այդ տիպի default value-ն է։ Եթե դու ունենաս string, null է տալու իրան, որովհետև string-ի default-ը այդ է։ Եթե ունենաս այլ reference type, իրան null է տալու։ Եթե ունենաս թվային տիպեր, իրանց default-ներն է տալու։ Մեկ էլ հա, ստեղ արդեն հեսա շուտով էսել ենք նայելու, որպես կանոն հիշում ենք C#-ում struct-ը հնարավոր չի ժառանգել կլասից կամ այլ struct-ից։ C#-ում մենակ ինքը կարա ժառանգված լինի ինտերֆեյսից, դրա մասին հետո կխոսենք։ Այսինքն struct-ը հիշեք, որ այդ ժառանգականության մեջ ինքը չի մասնակցում։ Հա, մեկ էլ հիշում եք, կարող է հիշեք C++-ից deconstructor ասված հասկացությունը, C#-ում struct-ի համար հնարավոր չի սարքել deconstructor, որովհետև ինչի, որովհետև ինքը stack-ի մեջ է, ինքը իր արդեն deconstructor-ը ինչ որ բան մեզ չի օգնելու ընդհանրապես։
հա, դրա համար մենք չենք կարա ինչ որ իր համար ստեղծենք C#-ում finalizer-ը կոչվում, էլի, դե կոնստրուկտոր չի, իրան finalizer-ն ասում։ Հետ գնանք հիմա պրակտիկայի վրա։ Նայեք։ Հիմա ես ունեմ, չէ, այս որոշում եմ, որ չէ, վсё մի քիչ ինձ անհարմար է ամեն անգամ այս թվերը տալ, ու ես ինչ եմ անում, մտածում եմ, ասում եմ ավելի լավ է, ես ստեղծեմ կոնստրուկտոր։ Ոնց ենք ստեղծում կոնստրուկտորը։ Կամ հեշտության համար գրում ենք C-Thor ու երկու հատ tab ենք անում, ինքը մեր համար կոնստրուկտորը սարքեց։ Կամ, հա, կարճ ձևն է կոնստրուկտոր բարի, C-T or ու երկու հատ tab։ Ու արդեն նայեք, արդեն միանգամից error-ը եկավ ընկավ։ Ասում է parameter-less կոնստրուկտոր չես կարա սարքես, ջնջի ինձ ասում։ Հիմա նայեք, ես ասում եմ, չէ, ես parameter-less չեմ, ես ուզում եմ իրան այս տիպերը տամ։ Հիմա ինքը ուրիշ խնդիր է ասելու։ Ասում է նայ, հա, must be full assigned before it's returned to the caller։ Այսինքն ինձ ասում է, որ չէ, էս էլ է, անկապ կոնստրուկտոր ես գրել, մի բան արա։ Ասում եմ լավ, imaginary-ին, հա, վերագրում եմ էս։ Էլի իր ինքը գոհ չի, ինչի, որտեվ էս natural mass-ն էլ է պետք։ Վերջ։ Հիմա նայեք, գնում եմ իմ պրոգրամը, բայց տեղ ինչի է ամեն ինչ նորմալ, որովհետև parameter-less կոնստրուկտոր ինքը մեկա գոյություն ունի, ես նենց չի, որ ասել եմ դու, չէ, ջնջի այդ քո parameter-less-ը, բայց փոխարենը ես կարամ արդեն օգտվեմ իմ սարքած կոնստրուկտորից, հենա, էլի բերեց, ոնց որ մեթոդների վրա էր բերում, մեկով երկու, այսինքն երկու հատ տարբերակ կա, խնդրեմ, ասում եմ 10, ստորակետ 20, վերջ, նույն բանը ես արեցի, բայց արեցի ավելի գեղեցիկ, արեցի ավելի ճիշտ։ Ինչի համար ճիշտ, որովհետև նայեք, ես վсё այդ կոմպլեքս թվի հետ ինչ որ ինքը արժեքներ պետք է ունենա ու ամեն անգամ իրան այդքան վերագրելը համ ժամանակատար է, համ գեշացնում է կոդը։ Հենա ավելի լավ է ես իրան գցեմ կոնստրուկտորի մեջ, այ հա, եթե ախպեր ջան, եթե չես ուզում օգտվես, խնդրեմ դատարկից օգտվի, քո զրոները ստացի։ Էս էլ իմիջալոց console write line-ը, հա, C, W, երկու հատ tab։ Չէ, վայթե, հա, read line-ը չուներ, complex print։ 0i plus 0, այսինքն parameter-less կոնստրուկտորը, որը իրականում չի երևում ստե ոչ մի տեղ, ինքը իմ համար սրան սաղին լցրել է 0։ Պատկերացրեցիք այս պահը։ Հիմա որպեսի մի հատ բանով նայենք, եկեք մի հատ տենանք մոտավորապես ինքը իր կոդում ոնց է, հա, աշխատել։ Կանչել է, ասում է init object complex number։ Ինիցիալիզացիա արել մեր complex number-ը։ Ոստեղ մենք տեսնում ենք առանձին մի հատ ինչ-որ կոնստրուկտոր մեթոդ, հա։ Հա, այդ իա բան է։ Էսի պրոգրամինն է, չէ, ներողություն։ Բայց բանին ուր էր։ Չէ, իմ կոնստրուկտորն է պետք է ստե ցույց տա։ Հա, հեսա։ Ստեղա, եկել։ Հեսա, այս C-Thor-ը, էսի բանն է, մեր հայտարարած կոնստրուկտորն է, որը ինքը մեթոդ է։ Այսինքն ստեղ ինչ որ ինքը վերագրումներ է արել։ Եթե ես հիմա էսի ջնջեմ, ենթադրենք չունենք այս բանը, կոնստրուկտորը։ Հատեսի բիլդ եմ անում։ Հա։ Ահա։
Տենում ենք, որ մեկը կա այդ կոնստրուկտոր ասվածը։ Այս է ուզում ցույց տալ, էլի, այսինքն պարամետրլես կոնստրուկտոր ասվածը մեկը բանի համար ինքը գոյություն ունի, այդ CL կոդի համար ինքը գոյություն ունի, որովհետև դա արվում է սա կուլիսներում, ինքը մեր համար այդ գործը անում է, մեզ տալիս է այդ կոնստրուկտորը։ Կոդը նայում հնարավորությունը ոչ ինչի համար են տվել, այդ որտեղ կա Նախ ուսումնական նպատակով, այսինքն որպեսզի մի քիչ ավելի լավ պատկերացնես, մեկ էլ չգիտեմ, ինքը ուղղակի ֆունկցիա է, որ հնարավորություն է տալի կարդալ այդ կոդի արժեքը։ Դե տենց չգիտեմ, այդ ինչ կարգի բան պետք է լինի մարդ, որ տնի սենց 3 ժամ իլ կոդի մեջ խնդիր ման գա, բայց ինձ թվում է ավելի շատ ստեղծած է զուտ բանի համար։ Ուսումնական նպատակով առաջինը, որ մարդ հասկանա, թե իր գրածը մոտավորապես ինչի է վերածվում, հա։ Հետո էլ, չգիտեմ, ուղղակի ինքը նենց բան է, որ ոնց որ նախ իրան չես կարա թաքցնես, որովհետև ինքը մեկը կա, այդ իլ կոդը գոյություն ունի։ Ես էլ ուղղակի էդիտորներ են, որոնք կարում են կարդան այդ իլ կոդը։ Ընդհանրապես նայեք, ես այդտեղ մի հատ բան եմ ինստալարը, ilspy է կոչվում, դուք եք կարող անեք, բայց ամեն դեպքում ստե built-in բան կա, այս նշան տենում եք Microsoft.NET il disassembler։ Ինքը Ժողովյան, իր տեղը հեսա ասեմ որտեղ է, ինքը խուճուշ տեղ է, էլի։ Հա։ Ուրեմն program file, Windows SDK Windows 10, bin, մի խոսքով ստե արենք հա, էսի Slack-ում կուղարկեմ։ Հա, ուղղակի ինձ կոնկրետ ինչի համար շատ դեպքերում զուտ ուղղակի հետարքիր է նայել, տեսնել, թե ինչա կատարվել, էլի։ Հիմա Ժողովյան, եկեք նայենք բացի սովորական, հա, մեզ հայտնի struct-երից կամ այն struct-ի մասին, որը ես խոսում էի։ Այդ datetime տիպն է, այսինքն որը C# մեզ տվել է։ Նայեք, datetime, struct, system.datetime, ինքը գոյություն ունի այս սիստեմի մեջ ու էլի struct-ը։ Հիմա նայեք, ես ուզում եմ ինչ-որ datetime հայտարարեմ։ New datetime։ Բնականաբար կա պարամետրլես կոնստրուկտորը, միշտ հիշեք, պարամետրլես կոնստրուկտորը միշտ կա struct-ի համար։ Ու կա նաև այլ 12 հատ ինչ-որ այլ գերբեռնած կոնստրուկտորներ, 11 հատ, որտեղ այս մեկը արդեն, մի հատ ասում է ինչ-որ long to, մի հատ էս, բայց ամենահայլավոր մարդկային հասկանալին էսի int-ն է, մի հատ int year, int months, int day։ Ու ասենք թե տանք ինչ-որ մի հատ օր, հա, 1991 Մանթը տեսեք հուշում է, ասում է 1-ից 12 գրի, էլի չգրես 0-ից բան։ Ասենք 5-րդ ամիս մայիս, ինչ որ օր 20։ Հիմա ինչ եղավ, ես ստեղծեցի մի հատ struct հենց այս պարամետրներով ու ինչ կարամ անեմ, արդեն ես կարամ ամեն ինչ անեմ կախված այդ datetime-ի հետ, այսինքն ես իրան պատկերացնում եմ որպես մի հատ նոր տիպ, որ իրանից ներկայացնում է օր ու ժամ, դե ամսաթիվ ու ժամ։ Ու ինչի հիմա նայեք, ես ժամը չեմ նշել, ինչա նշանակում, այս կնշանակում է by default այդ ժամի սա պարամետրները հիմա 0 են լինելու։ Հիմա ես որ ուզենամ էսի տպեմ dt։ Տեսնելու ենք ինչ որ ֆորմատով, էսի by default ֆորմատա 20/05/1991 ու սա 0-ներ։ Հիմա նայեք, ավելի հետաքրքիր բան եկեք նայենք։ Datetime-ը հենց ինքը իր մեջ ունի datetime, կետ որ դնեմ now, սենց մի հատ property-ա։ Էսի որն է, էսի հենց հիմիկվա ժամանակն է, այսինքն հենց հիմիկվա ժամանակ ասելով, որտեվ հենց հիմիկվա ժամանակը տարբեր երկրներում կարա ուրիշ լինի։ Հա, հենց քո սիստեմի դրած ժամանակն է, ինքը կարդում է այդ արժեքը Windows-ի API-ներից ու մատուցում է մեզ։ Կարամ ավելի հետաքրքիր բան անեմ, որ օրինակ տենանք, թե ինչեր կարելի անել այս struct-ների հետ, հա։ Մի հատ փոփոխականի եմ վերագրում, կարամ չվերագրեմ, զուտ ուղղակի հարմարության համար, էլի։ Now։ Հիմա նայեք, ես ուզում եմ իմանամ հիմիկվանից մինչև էս իմ ուզած date-ը,
օրինակ, ինչքան բան է անցել, հա, ամիս կամ տարի գցենք։ Ինչ եմ անում։ Կանչում եմ այդ նոր փոփոխական difference, հա, now-ից հանում եմ այս date time-ը։ Այսինքն այս գործողությունը okay է։ Տեսեք, ինքը արդեն համաձայնվեց, որ կա sense բան։ Հիմա կանչում եմ difference-ի total years պետք է լինի։ Չկամ։ Days, հա։ Total days։ Ինչի համար էսա կխոսանք, այս difference-ը իրականում time span-ը վերադարձնում։ Դրա համար ինքը date time չի վերադարձնելու, էլի։ Նայեք։ Ասում է անցել է այսքան օր։ Բայց ինչ ամբողջ մասա, թե։ Բանը լրիվ օր չի անցել, էլի։ Էդ է պատճառը։ Որպեսզի մոտավոր հասկանամ, օրինակ, հա, եկեք բաժանեմ 365-ի։ 30 տարի է անցել, հա, ու մի քիչ։ Այսինքն լրիվ 30 տարի չի, էլի։ Կարամ նայեմ օրինակ կոնկրետ ժամանակը, հա։ Հա, ինչ-որ մատ շատ ժամանակ է անցել։ Total milliseconds։ Այսքան միլիսեկունդ անցել է այս 30 տարվա մեջ։ Որովհետև միլիսեկունդը ինքը, հա, էլի double է բերել, բայց double-ի մեջ տեղավորվում է։ Ըստ է double է, բայց օրինակ ուրիշ track-ներ կա long-ով է արդեն հասկանում, էլի։ Բայց double-ը կետից հետո 7 թիվ չէ, թե ինչքան ինքը ավելի շատ է ոնց։ Ոչ թե կետից 7 թիվ, այլ ինքը ընդհանուր 6-ից մոտավորապես, հա, 6-ից 9 կապ չունի որ մասն է։ Ամբողջ բանը մասերը գումարած, այդքան նիշ է ինքը հասկանում։ Դե նա ինչքան է 1 2 3 4 Չէ, կներես 1980 double-ը շատ էր, այդ float-ն էր քիչ։ Double-ը 10-ը քան, հա։ Չէ, ոչ մի տարբերակ բան չկա։ Այսինքն ինչ ենք ստանում, էլի փաստացի ես հիմա ստեղծել եմ մի հատ տիպ, որը հա, էլի մեր իմացած տիպերից է, բայց իր մեջ ունի ավելի ընդհանրական, հա, ասած ասած ապշիրնի հասկացություն, որը որ մեզ հասկացնում է, որ կարաս դու իրանից այդ հանես օրինակ այս հանումը, նույն ձև կարամ գումամ, ու այս հանումը լոգի չսկի ինչ հանում է արել։ Այսինքն իր մեջ լոգիկա են գրել, որ վերցրել են տարին հանել են, հետո ամիսն են հանել, նայել են ամբողջ տարի անցել, թե կիսատ տարի։ Այսինքն այս լոգիկան փաստացի ինչ որ մարդ դրա գրել է։ Նես չի որ օթից է եկել այս ամեն ինչը։ Մեկ էլ նայեք Ժորժ ջան, ուրեմն արդեն կարանք խոսանք, հա, սթրակներում ինչ ընդհանրապես field-ը ու ինչ ընդհանրապես property հասկացությունը։ Հենց այս մասը մի հատ արագ ասեմ ու բանք բերել բանենք։ Նայեք, ըստեղ ես որ իրանց sense հայտարարել եմ։ Ուղղակի դրել եմ իր modifier-ը ու իրան ասել եմ, որ դու integer ես ու քո անունը էսա։ Ու ես ինչ եմ կարում անեմ։ Ես կարում եմ իրանց հետ անել այն գործողությունները, ոնց որ կանեի օրինակ նորմալ փոփոխականի հետ։ Բայց բանի տեսանկյունից մի քիչ էդի սխալ է։ Ինչի՞, որովհետև եթե ես ստեղծել եմ struct ու իր մեջ ինչ-որ բաներ եմ պահել, ես պետք է ինչ-որ մեխանիզմ ունենամ, որ կարանամ արգելեմ ինչ-ինչ դեպքերում, հա, այդ փոփոխականին ասենք գրել, կարդալ, կարամ ասեմ մենակ իրան կարդա կամ գրի, կամ ընդհանրապես այդ փոփոխականը կարա լրիվ ուրիշ բանի դեր տանի, այսինքն ինքը պարտադիր չէ հենց փոփոխական լինի։ Դրա համար ինչ են արել։ Ուրեմն առաջներում, հա, առաջներում ասում եմ լեզուներում, եղել ստեղծել են մի հատ ֆունկցիա, օրինակ, անունը դրել են get imaginary, հա, ու իրան վերադարձրել են, այսի սարքել են private, այսինքն դրսից չեն կարել իրան պրյամոյ փոխեն, private անդամները ժողովրդան ընդունված է փոքրատառով սկսել, այսինքն camel case-ով ու նաև ընդունված է դեմից underscore դնել է։ Ու ասել են return imaginary։ Այս մեկը չէ, ճիշտ է, այս էլ private։ Այսինքն ինչ են արել, վերցել են սենց մի հատ էլ ստեղծել են set-ի ֆունկցիան, հա, public void կարանք դնենք արդեն set imaginary։
ու ինչ որ value պետք է դե փոխանցեմ int Այսինքն եթե set-ը չգրենք մենակ yes-ը գրենք, մենակ կարող կարդանք։ Հա, այսինքն ինչ է ստացվում, այդպես հա, հեսա հասնում եմ, էլի։ Նայեք, այսինքն ինչ են արել։ Սա ընդունված պրակտիկա է եղել, այսինքն սա աշխատել է C++-ում, գոյություն է ունեցել Java-ի որոշ վերսիաներում։ Այսինքն իրականում ինքը իր ձևով փակել է այս property-ին, այս փոփոխականը, չի ուզեցել որ դրսից ինչ որ մեկը գործունեություն ունենա, բայց թողել է հնարավորություն, որ իրան կարդան։ Ենթադրենք այս set-ը չեմ գրում։ Փաստացի ինչ է ստացվում։ Ստացվում է, որ այս բանը ես կարամ կարդամ։ Հա, այսինքն ինչի համար են սենց արել, որ ինչ որ մեխանիզմ քո մեջի գրած լոգիկան չխախտվի։ Հիմա պատկերացրեք ես եմ, ասենք տենց տուֆտա ծրագրավորող եմ, դնում եմ datetime-ից struct-ը վերցնում եմ, տենում եմ մեջը սաղ անդամները բաց, հա, ինչ բաներ եմ assign անում, ավելացնում, պլյուս, մինուս, հետո ասում եմ, բախի չի աշխատում, այսինքն լրիվ լոգիկան ցրիվ եմ տալի, որպեսզի տենց բաներ չլինի ու ասենց բաներ չլինի, այսինքն պատկերացրեք ամեն սենց, ախա 50 հատ է այս փոփոխական, հիմա 50 անգամ սենց չեմ գրելու։ Դրա համար ստեղծել են այդ getter setter ասվածը, որոնք ինչ են, ուղղակի լեզվի սինտաքսի ձև են, հա մասնիկ են, որոնք ավելի են հեշտացնում գործընթացը ու այս գործողությունը անում են կուլիսներում։ Հիմա նայեք ոնց Էլ այս քանի տեղը, այս սաղ ջնջում եմ, գրում եմ public int imaginary get set։ Այսի default իրա getter setter-ն է։ Որպեսզի տենանք այսի ինչի է վերածվել, էլի գնում ենք il կոդի վրա։ Տեսակ get imaginary set imaginary այսինքն ինքը կուլիսներում հա կոմպիլյատորի ժամանակ սարքել է այն ինչը որ ես մի քիչ առաջ ձեռով գրել է ինչը որ մի քանի ասենք ուրիշ լեզուներում մարդիկ ձեռով գրել էին ինչ անում սա նայեք սա պարզապես նույն բանն անում այս դեպքում որտեվ ինքը auto property է այսպես իրան անվանենք ու որ արդեն եթե ուշադրություն դարձեցիք էսի արդեն sense կլյուչի տեսքով եկավ Այսինքն ինքը property է, ոչ թե սովորական field է։ Ու ինչ կարա լինի, կարա այս property-ն ինքը պարտադիր չի վերադարձնի այն հենց ինչը որ ինքը պետք է վերադարձնի։ Այսինքն ինքը ասենց կոպիտ ասենք, դիտարկենք, որ ինքը ֆունկցիայի նման է աշխատում։ Ինչ որ արժեք է վերադարձնում։ Ու կապ չունի թե այդ արժեքը ինքը ոնց է վերադարձնում ու որտեղից է վերադարձնում։ Այստեղ կա չէ՞ մենակ get կամ մենակ set։ Հա Նույն ձև արդեն մի քիչ ավելի խորանանք, ես կարամ իրան սարքեմ մենակ getter։ Ինչ է դա նշանակում։ Այսինքն ես չեմ կարա իրան վերագրեմ այլևս։ Ինչի համար, որտեղ ինքը error է ինձ բերելու, ասելու է այդ set-ի բանը քո համար փակ է, եղբայր, մի արա տես բան։ Էսի արդեն էլի ինկապսուլյացիայի կարևոր օրինակ է, որովհետև սա պաշտպանություն է։ Ինձի տվել է հնարավորություն, որ ես իմ struct-ի հետ բաներ կա որ փակ եմ չեմ ուզում հիմա մարդ դրսից տենա օրինակ նայենք ժամացույցի օրինակը չէ պետք է որ մարդը մենակ կողից մի հատ ժամ դզի այն բանով այս սրանով ժամը դզի ու վсё ու ժամին նայի բայց ինքը այդ ժամ սարքողը չի ասում ինձ գիտես ինչ կա էսի ջարդի հետևից այդ բաները sense մատով փոխի ու քո ժամը կստանաս այսինքն եթե ես տենց բան անեմ ես կստանամ խայտառակություն Հիմա ժամի օրինակով struct-ի վրա նայենք, այս մեջի մեխանիզմները, դրանք private անդամներ են, որոնք աշխատում են մենակ իր մեջ։ Այն ինչը որ public է, ես արդեն տեսնում եմ իրան դրսից։ Մի երկու բան էլ արագ ասեմ property-ի վրով, զուտ ուղղակի ժամանակի համար, ու կանցնենք առաջ։ Հիմա նայեք, նույն ձև property-ները ենթադրենք ես էլի մի հատ այնտեղ field ունեմ, հա, ասենք թե համարենք field-ը ինչ որ Ես ուզում եմ որ մենակ իրան բան լինի, այսինքն այս property-ին, որը որ օրինակ print-էր անում այն ժամանակ իր արտությունը, հիմա ես ուզում եմ ոչ թե print անեմ, այլ հենց այդ տեքստը ստանամ, հա, statement-ը, այդ արտահայտությունը ստանամ։ Ես ինչ եմ անում, ես get-ի բանն եմ գրում, այսինքն արդեն կոնկրետ get-ի գործողություն եմ ուզում անեմ։ Ու իրան ինչ եմ ասում, return էլի, ինքը string-ա, imaginary e
Պլյուս սա ինչ-որ մի բան էլի, մեկ էլ այդքան չգրեմ natural։ Այսինքն, սա ինչ է, սա ստացա, որ նայեք, հիմա ես այս statement-ը որ կանչեմ, ինքը ինձ թվալու է թե բանա, չէ՞։ Սովորական փոփոխական է, բայց ինքը ներսից ինչ է անելու, գնալու է, այս արժեքը վերցնի կարդա։ Ու .NET-ում այս արդեն C#-ում հեշտացրել են այս գործընթացը, եթե մենակ sense բան ունես, էսի ջնջում ենք, այս մենակ արտահայտություն է, էլի։ Այս օպերատորի միջոցով այսի սա հանում ենք։ Ուղղակի կարճ տեսքն է այն ամեն ինչի, որպեսզի էլի վերջնական նայենք, որ ամեն ինչ գնում է նենց ոնց որ մենք ինչ հա ուզում, հա։ Ամեն ինչ ասում է մեր ուզածով է գնում, ստե մտնում ենք այս իր կոդի մեջ։ Իմ տիպը Տես get statement, get-ը սարքել է get-ի ֆունկցիան ու արդեն մանրամասն այնտեղ իրական լեզվով գրել է թե ինչ պետք է վերադառնաս։ Հա, էսի զուտ ուղղակի կարճ get-ի բանն է ու էսի պետք է լինի սեթի համար, չէ, սա ցույց կտամ սեթը։ Նայեք, էսի պետք է լինի բան, մի տողանոց արտահայտություն։ Այսինքն, էսի կարճացրած ձև է, էլի, ուղղակի, որ արագ-արագ sense բաները գրենք։ Եթե set-ն ենք նայում, նայեք, ուրիշ դեպքեր կարելի լինի նենց, որ ինձ պետք է կոնկրետ ինչ-որ մի հատ բանը ես set անեմ, հա։ Այսինքն, վերցնենք sense մի հատ հա բան, օրինակ, էլի ունեմ այս statement-ը set ու այդ արժեքը, որը որ հեսա գալու է, նայեք, ինքը գալու է sense value այս value keyword-ը այն արժեքն է, որը մենք եթե մեթոդների վրա վերցնենք ու գրենք, այսինքն որ ես մի քիչ առաջ ցույց տվեցի, ես մտ հա, այն արժեքն է, որը որ գալիս է, որը որ մենք դնելու ենք հավասար է ու ինքը պետք է գա։ Այդ արժեքը ներկայացված է որպես value-ի դերքով։ Հա, կներեք, ստե ուղղակի բանը։ String-ը դրա համար է խառնում է։ Հա, փակագծի մեջ չէ, որ հավասարացնեմ իրան։ Նայ, complex get statement-ին հավասարացնում եմ 10։ Էսի, հեսա debugger-ը դնենք, նայենք։ Դեք, value-ն 10 է։ Այն ինչը որ գրել եմ հավասար է։ Ու ստեղ արդեն մի հատ հետարքիր պահ։ Տես, արդեն չեմ կարող իրան կարդամ, ինչի, որովհետև get-ը փակել եմ ես, այսինքն փաստացի այդ get-ը հասկանանք sense, որ ինքը գոյություն չունի, կամ էլ եթե գոյություն ունի, ինքը private է, всё, դրսից էլ մենք այլևս այս փոփոխականը չենք կարող օգտագործենք կարդալու համար։ Բայց ասեմ ձեզ, հա, սա sense բան շատ քիչ կհանդիպեք կյանքում, հա, որ set-ը լինի get-ը չէ, դա մի քիչ աբսուրդ է, էլի փոփոխականը դու ես հայտարարում, բայց դու չես կարող իրան կարդաս։ Այս ուղղակի զուտ լեզվի տես ճկունություն են արել, բայց իրականում անիմաստ բան է ինքը։ Հիմնականում հանդիպելու է, որ օրինակ get-ը կա, set-ը չկա, որտեղ իրանք բան են, read-only property-ներ, այսինքն իրանք հնարավոր է մենակ կարդալ։ Եկեք բերերիվանենք, շարունակենք։ Հասանք այն թույն թեմային, որի համար, այսպես ասում եմ, հավաքվել ենք։ Ուրեմն նայեք, Ժորժ ջան, вообще այս ամեն ինչը խեն անել։ Ուրեմն ոնց որ հարց առաջացավ, թե դե հենա ստրուկտուրան կա, ոնց որ всё, էլի, ոնց որ սա խնդիրները լուծեցինք, անցանք առաջ, չէ։ Ինչ է ստեղծվել, ինչ խնդիր է դրվել, հա։ Իրականում այս OOP-ի գաղափարը ինչ է նշանակում, այսինքն object oriented programming, այդ արդեն բոլորս գիտենք ու այս ինչի համար եմ այս պատկերները դրել։ Բացատրեմ, սա նշանակում է, որ բացի այն ստրուկտի հնարավորությունից, որ լեզուն մեզ տալիս է, նաև լեզուն սկսել են դիզայն անել, դիզայն այս դեպքում նշանակում է նախագծել, էլի։ Լեզուն սկսել են նախագծել OOP-ի տեսքով։ Ինչ է սա նշանակում, այսինքն ներկայացնել ինչ-որ տիպեր, ինչ-որ տեսակներ, ինչ-որ բարդ, կոմպլեքս data type-եր, որոնք որ ավելի շատ կօգնեն, հա, առաջադրանքը առաջ տանել ու իրանց հետ աշխատել։
Կոնկրետ ինչի համար, օրինակ որ վերցնենք այն մարդու կմախքի օրինակը, հա ենթադրենք իմ կոդի մեջ ես պետք է նկարագրեմ մարդու տեսակ, այսինքն մարդ։ Ինչեր պետք է անեմ, պետք է ստրոկտի վրա վերցնենք, հա, human։ Human։ Այսինքն բացի այն ամեն ինչից, որ մենք կարանք ուղղակի property-ներ տանք իրան, բոյա, չգիտեմ, քաշա, տեսակա, էսա, այնա, նաև պետք է կարողանալ իրան ինչ-որ ֆունկցիոնալ տալ, այսինքն այս մարդը ինչ է անում, քայլում է, շնչում է, ուտում է, խոսում է, ու այս ամեն ինչը, որպեսզի վերածենք կոդի, մեզ պետք են կոնկրետ գործիքներ։ Հիմա մեզ open ինչ հնարավորություն է տալի։ Այսպես ասած, առաջին հերթին աշխատանք օբյեկտների հետ, այսինքն ես ունեմ այս human տեսակը, ես կարամ ստեղծեմ իր օբյեկտը, մի հատ, 1000 հատ, կապ չունի, լիքը օբյեկտներ ստեղծեմ ու կարողանամ իրանց հետ աշխատել, բացատրեմ իր ֆունկցիոնալը, բացատրեմ իրանց իրար մեջ ներգործունեությունը, կապը։ Այս ամեն ինչի համար ստեղծվել է OOP ասվածը։ Բացի դրանից, ես open ինձ հնարավորություն է տալի իմ ֆունկցիոնալը կրճատեմ, քչացնեմ, ֆունկցիոնալ չէ, կոդը։ Այսինքն, եթե ես ուրիշ լեզուներում կոնկրետ ֆունկցիոնալ ծրագրավորման մեջ, եթե պետքա ամեն ինչը sense մեթոդներով, բաներով բացատրեմ, ինձ open հնարավորություն է տալի այդ ամեն ինչը անել ավելի, sense ասած, ակուրատնի ձևով ու լիքը կոդ կրճատել։ Բնականաբար լիքը բաներ է առաջացել, ոնց որ ծրագրավորողների կողմից կրիտիկայի է ենթարկվել այս open, ոնց որ շատ հավայի բան է, ոնց որ տենց անիմաստ կոդ եք գրում, անիմաստ հիշողության մեջ ծավալ եք զբաղեցնում, բայց պրակտիկան ցույց է տալիս, որ open շատ հարմար է կոնկրետ այս մեր ժամանակի, հա, խնդիրները լուծելու համար։ Այսինքն, հա, գնանք օրինակ խաղերի վրա, ստեղծել ինչ-որ օբյեկտներ, նկարագրել իրանց աշխատանքը, գնանք օրինակ ինչ-որ բիզնես, enterprise աշխատանքների վրա, հա, պետք է օրինակ կոնկրետ, չգիտեմ, ֆինանսների հետ, բաների հետ աշխատանք, այսինքն այս ամեն ինչի շնորհիվ open ինքը զարգացավ, որովհետև նախ սիրուն մաքուր կոդ գրելը մեկ, երկրորդ կոդը կրճատ գրելը, արագ գրելը եւ այլն։ Էլի հիմա լիքը մարդ էլի միջև մա համարում է, որ open-ը դիզիբլ է, ես իմ C++-ով, C-ով, չգիտեմ, functional F#-ով, բանով, ես իմ կոդերը կգրեմ, չէ։ Open ինքը հիմա կոնկրետ ապացուցել է, որ ինքը ունի ու լուծում է կոնկրետ խնդիրներ։ Ու առաջին բանը, հա, երբ որ մենք ասում ենք OOP, մի պահ extract-ը մոռանանք, անցնենք կլասի։ Կլաս։ Որտեղից է եկել այս կլաս արտահայտությունը։ Այսինքն ինքը մի հատ այսպես ասած տիպ է, որովհետև երբ որ մենք կլաս ենք գրում, նույնիսկ մի հատ ստրուկտուրային վերադառնանք, որ struct-ը պրոստը տակ գրում ենք, չէ, առանց իր հետ աշխատելու, մենք չենք կարող, առանց իր օբյեկտը ունենալու, մենք չենք կարող օգտվենք այդ struct-ի հնարավորություններից։ Նույն ձև է կլասն, այսինքն սա ուղղակի տիպի մասին ինֆորմացիա է մեզ հայտնում, թե սա ինչ տիպ է ու ինչեր ունի։ Մյուս բանը, որ արդեն մենք կարող ենք իր հետ աշխատենք, դա պետք է ստեղծել այս բանի օբյեկտը։ Այսինքն մենք բոլորս ասում ենք մարդ, բայց այս դեպքում ես այդ մարդու օբյեկտն եմ։ Մարդիկ այդ մարդ տեսակի օբյեկտներն են, կամ օրինակ ես ասում եմ կաթնասուն, հա, կովը դրա օբյեկտն է ու բոլոր մյուս հենց ռեալ ֆիզիկապես արդեն գոյություն ունեցող identity-ները իրանց բաներն են, օբյեկտներն են, որովհետև ես արդեն երբ որ ունենամ ինչ որ human տեսակի օբյեկտ, հա, human-ի օբյեկտը ես ունենամ, արդեն այս օբյեկտի հետ ես կարամ անեմ այն բաները, որ այս կլասը ինձ հնարավորություն է տվել։ Այսինքն մատ նորից open object oriented programming-ն է ու ինչա դա բացատրում։ Բացատրում է, որ այդ լեզուն, երբ որ մենք ասում ենք, չէ, C#-ը modern, simple, type safe, object oriented լեզու է, ինչ ենք հասկանում, որ C#-ին նախագծել են նենց, որ ինքը հնարավորություն ստեղծի աշխատել օբյեկտների հետ։ Այսինքն ինչ եմ ասում նախագծել են, որովհետև եթե լեզուն open չի, դու չես կարող իրան OOP սարքես։ Ծրագրավորողի համար դա կլինի ինչ որ գեր
աշխատանքը, այսինքն ինքը դրի իրանից բան, բայց դա եթե լեզուն չի տալի, ինքը հնարավոր չի, այսինքն լեզուն պետք է այն գլխից ինքը OOP լինի, հա դու կարաս ինչ որ OOP-ական բաներ անես, բայց էդի կլինի արդեն ինչ որ տնած, կեղծ բան, էլի, այսինքն ամեն դեպքում լեզուն ինքը պետք է լինի OOP, ինչի է կոչվում OOP նորից object oriented, այսինքն ինքը կարողանում է աշխատանք կատարել օբյեկտների հետ, որոնք որ կլասի անդամներ են։ Հեսա էլի կգամ ես գրատախտակին։ Հիմա մի երկու հատ սահմանում։ Object-oriented programming, a computer programming model that organizes software design around data or objects rather than function and logic. Այսինքն էլի հնարավորություն է ստեղծում աշխատել այդ օբյեկտների, լինի դա ինչ-որ կոնկրետ ֆիզիկական բան, թե data type, կապ չունի։ Քանթ է ոնց որ ֆունկցիաների ու լոգիկա է, որտեղ եթե վերադառնանք այն ֆունկցիոնալ ծրագրում, իրանք ինչ են անում, ուղղակի լոգիկա են գրում, այնքան որ աշխատի։ Open ֆոկուսավորվում է, կենտրոնանում է օբյեկտների վրա։ Ու բացատրում, ասում այդ օբյեկտի տարբերակները կարան լինեն բազմազան։ Կարանք մենք ներկայացնենք ինչ-որ մարդու, ստեղ այդ example-ն է, որը չէ user, հա, ունենք բանկի հաճախորդ։ Այդ մարդը պետք է ունենա անուն, ազգանուն, հասցե եւ այլն։ Մի ուրիշ դեպքում օրինակ կարելի է ներկայացնել ատոմի տեսքը, հա, ատոմն է, իր մեջ ուրեմն պետք է լինեն էլեկտրոններ, պրոտոն, նեյտրոն ու ոնց է այդ աշխատանքը կա կամ DNT-ի, այսինքն ինչի եմ sense տարբեր իրարից անկախ բաներ դրել, իմաստը այն է, որ դա արդեն կախված է քո ֆանտազիայից, թե դու ինչը կարաս ներկայացնես կլասի կամ օբյեկտի տեսքով։ Հա, այսինքն ռեալ ասածը մի քիչ գիտեք ոնց է, այսինքն հա մենք այդ ամեն ինչը ռեալ կյանքում տեսել ենք, դրա համար մեզ հեշտ է դրանից օգտվել, բայց նաև հնարավորությունը, հա, գաղափարը, որը կարող է ռեալ կյանքում չլինի։ Օրինակ եկեք խոսենք ֆայլից, ինքը ռեալ կյանքում չկա այդ վիրտուալ ֆայլը։ Դրա համար կա բայց ֆայլ կլասը, որի օբյեկտը հնարավորություն է տալու աշխատել ֆայլերի հետ։ Ու մի քանի կենտ, հա, այսինքն code reusability, այսինքն դու միտեղ գլխավոր այն հիմնական կոդը գրել ես ու կարաս իրան ամեն տեղ օգտագործես, ոնց որ ֆունկցիան է, չէ, ինչ որ մի հատ կտոր գրում ես, հետո իրան կանչում ես, բայց ստեղ մի քիչ ավելի վեր գաղափար է, ստեղ մի քանի ֆունկցիոնալ է, ոչ թե մի հատիկ ընդհանրապես ֆունկցիա է, տենց էլ դե կասենք functional language-ն էլ է code reuse, չէ, այսինքն ստեղ խոսքը գնում է կոնկրետ այդ ամբողջ այդ համակարգի հետ աշխատանքի մասին, scalability, այս ինչ, այսինքն այս հնարավորություն է տալի ընթացքում քո կոդը մեծացնել, այսինքն ունես այդ օբյեկտը, ունես այդ կլասը, իր վրա անընդհատ աշխատել, ընդլայնել քո կոդը, այսինքն հա, ինքը խնդիր չի տեսնում դրա մեջ, նոր ֆունկցիոնալ հայտարարել ու efficiency, այսինքն էֆեկտիվություն է ինքը ապամ, ինչի, որովհետև լիքը բաներում հարմար է, օգտակար է, քիչ է ժամանակ ծախսում, ավելի պարզ է դառնում մյուսներին քո կոդը ընթերնելը, հասկանալը կամ օրինակ դրսից ինչ-որ մեկ այդ կլասը տեսնում է, իր համար արդեն լիքը բան պարզ է դառնալու դրանից։ OOP-ի պրինցիպները Այն արդեն ինչ որ տենց ինտերվյուին կրկնում են, չէ, ինկապսուլյացիա, բան, inheritance, Հիմա այդ սա հերթով նայենք։ Ինկապսուլյացիան դե արդեն խոսացի ինչ է, այսինքն հիմա նայում ենք OOP-ի տեսանկյունից, էլի հնարավորություն է ստեղծում մեր functional-ը, լինի դա data, լինի դա method, կապ չունի, ինչ որ մի տարածքում, հա, տարածության մեջ իրան պարփակել ու հնարավորություն ստեղծել, որ այնտեղ մեկ բան կա, ասում է avoid of unintended data corruption։ Այսինքն հանկարծ նենց չլինի, որ ինչ որ մի հատ տեղ մի գործողություն անես, միտեղ ինչ որ մի բանը փոխվի, կամ հենց օրինակ, ասենք մենք տեսանք սթրակների մեջ, չէ՞, ընդ private ենք դնում, դրսից ոչ մեկ ներգործունեություն չի կարող ունենա մեր բան, այդ բանի ներսում, ստրակտի ներսում։ Inheritance Այս էլ մի հատ կարևոր, շատ կարևոր OOP-ի հիմնական առանց սրա կարելի ասել OOP-ն կարելի է վեկալը շպրտել մի կողմ։ Սա ժառանգականության մասին է։ Այսինքն ինչա ստեղ ասում։ Ժառանգականությունը նայեք, եթե էլի հետ գնանք կենդանիների օրինակին, հա, մեր համար ոնց ենք պատկերացնում, հա, գոյություն ունեն մի քանի բազովի կենդանիների տեսակներ, ասենք կա օրինակ կատնասուն, կա թռչուն, կա ձուկ։ Օրինակ, հա, ունդեղ կան ասենք միջատներ եւ այլն եւ այլն։
Հետո ամեն այդ մի բաժինը մի հատ էլ իր հերթին էլի բաժանվում է ինչ-որ բաներ։ Հիմա եթե այդ ամեն ինչը բերենք, մտցնենք ծրագրավորման, մենք ինչ կունենանք։ Կունենանք, որ մենք ստեղծեցինք մի հատ բազովի կլաս, այսինքն ունեցանք կատնասունի կլասը ու իրան նկարագրեցինք։ Հետո արդեն այն մյուս տեսակը, որը ինչ-որ չափով իրան նման է, մենք էլ այդ ամբողջ այդ կոդի կտորը պարտադիր չի բան անենք, էլի թազա տեղ գրենք։ Այսինքն մեզ հնարավորություն է տալի պարզապես այդ կլասից ժառանգել ու վրան մի քանի բաներ ավելացնել։ Այսինքն որ տենց բանով նայենք կստացվի որ այն ամենաներքևի, հա, եթե տենց ժառանգելով եկել է, այն ամենաներքևի կանգնած կլասը ինքը ավելի հարուստ ֆունկցիոնալ ունի, որովհետև ամեն ինչը վերցրել է իր վրա ու բան արել։ Իր կողմից էլի մի բան ավելացրել է։ Ոնց որ տենց որ այնտեղ չգիտեմ, հա, ասենք բանի տեսու բիոլոգները բաները, հա, նրանք ասում են ամեոբան ա եղել, հետո ворթն ա եղել, ворթից հետո թիթեր եւ այլն, այսինքն որ մենք նայում ենք այն ամենավերջում մարդն է, որ ամեն ինչ ունի, հա, ասենց հզոր ինչ որ կենթանի ասենք այս պարագայում, դա կենթանի է մարդը, էլի։ Հիմա այդ ամեն ինչով որ հետ գնանք, իրականում վերևը կանգնած է ամեոբան, էլի, այսինքն ստեղ էլ կոնկրետ .NET-ի մեջ էլ որ նայում ես ամեն ինչի գլխին օբյեկտն է կանգնած, որը ունի մինիմալ ֆունկցիոնալություն, ոչ իմանա ինքը, բայց իրանից լիքը բան ժառանգվել ու ավելի extend արել այդ օբյեկտ ասվածը։ Ու հա, մի բան հիմա ասեմ, հիշեք, C#-ում multiple ժառանգում չկա, այսինքն կլասը չի կարա երկու կլասից ժառանգվի։ Այդ խնդիրը որ կար C++-ում, C#-ում դա վերացրել են։ Մյուս պրինցիպը դա պոլիմորֆիզմն է, այս բառը շատ մի քիչ խոճուժ բառ է, իմաստը ինչ է, բազմաձևություն, հա, նայեք, այսինքն ինչ է սա նշանակում, որ տարբեր այդ կլասների մեջ, եթե ցենց խորանանք այդ ժառանգների մեջ այս կոմենքում, կարան լինեն օրինակ ֆունկցիաներ, ֆունկցիոնալ, հա, որը որ ամեն այդ կլասի համար կարա տարբեր լինի։ Չէ՞, օրինակ եթե նույն կենթանիների վրա հետ գնանք, ասենք կովը սենց ձեն է հանում, ոչխարը սենց ձեն է հանում, ձուկը ընդհանրապես ձեն չի հանում։ Այսինքն իրականում մենք ասում ենք այս կենթանու ձայն ասվածը, բայց թե այդ կենթանին իրականում ոնց է ձեն հանում, արդեն կոնկրետ այդ կլասն է որոշում։ Այսինքն պոլիմորֆիզմը մեզ OOP-ն նաև տալիս է այդ պոլիմորֆիզմի հնարավորություն։ Այսինքն դու կարաս էլի ինչ որ նշանակես մի հատ ֆունկցիա, մի հատ մեթոդ, նույն անունը ունենա, նույն ամեն ինչ ունենա, բայց ինքը ամեն անգամ կանչվի տարբեր ձև, ոչ թե կանչվի տարբեր ձև, այլ անի տարբեր գործառույթ։ Ու լեզուն հա, նույն անունով ֆունկցիան։ Հեսա այս ամեն ինչը ուղղակի սրանք պրինցիպներն են, այս տեսական մասը, էլի, որ գործնականի վրա նայենք, ամեն ինչը սիրուն ձևերով ընկնելու է տեղը։ Ու մեկ էլ 4-րդ կետն են ավելացրել abstraction-ն է։ Այս ինչ է նշանակում, այս էլ որ բանի վրա նայենք, այսինքն սա էլի հնարավորություն է մեզ տալի, օրինակ ստեղծել կլասներ, որոնք որ օրինակ չեն կարա հնարավորություն չունեն օբյեկտ ստանալու, չեն կարա իր օբյեկտը ստեղծվի։ Հիմա էլի բանի վրա նայենք, մենք որ ասում ենք ունենք կատնասուններ, չէ՞, մենք հենց կոնկրետ կատնասուն, որ ասես, այդպեսի չկա։ Կա օրինակ կով, կա օրինակ եղնիկ, կա, բայց հենց կոնկրետ կատնասուն տիպ գոյություն չունի, չէ՞, աշխարհում։ Այսինքն, էլի հնարավորություն է տալիս ինչ որ մի կոնկրետ ֆունկցիոնալ, որ դու զգում ես, որ բոլորի համար էսի նույնն է, բայց ինքը իմաստ չունի իր օբյեկտը սարքել, որովհետև ինքը իրանից ոչ իման չի ներկայացնում։ Նաև այդ աբստրակցիայի հնարավորությունն է տալի լեզուն։ Այսինքն OOP-ն նաև իր մեջ մտցրել են այդ 4-րդ կետը, որ abstraction-ն էլ ինքը պետք է ապահովի, այսինքն ծրագրավորողն ապահովի այդ հնարավորությունը։ Հա, ստեղ ուղղակի ներկայացրել եմ այդ կենթանիների պահը, որ պատկերացնեք, օրինակ այս ամեն ինչը, այս եկած է ինչ-որ բիոլոգիական սայթից, իսկ այս ամեն ինչը եկած է արդեն ծրագրավորողի կողմից, այսինքն ինքը իր ձևով վերցել է, մի հատ կա animal, ժառանգել է այդ animal-ից կատնասունը, թռչունը, ձուկը, հետո ամեն տեսակի համար արդեն մի հատ էլ իրանից է ժառանգել, բայց կարա լինի մի հատ նենց functional, որ animal-ի համար բոլորը նույնն է, դրա համար այդ սաղ ինքը մտցրել է, ասենք animal-ի մեջ, այս զուտ ուղղակի պատկերացման, կամ օրինակ եթե կենթանիների մասին չենք խոսում, հա, գոյություն ունեն կուխնյաներ, ամերիկական, ասիական, եվրոպականն է, ասենք իր հերթին տարբեր կտոնների է բաժանում։
Հիմա գնանք առաջ։ Ինչպես ասացի, երբ որ ասում ենք OOP, արդեն մենք հիշում ենք, պատկերացնում ենք, մի անգամից մեր ուղի մեջ պետք է գա կլաս հասկացությունը։ Ինչ է իրական կլասը իրանից ներկայացնում։ Կլասը պատկերացրեք, ինքը էլի, struct-ը գիտենք արդեն ինչ է։ Պատկերացնենք struct-ն է, ուղղակի մի քանի բաներով տարբերվում է։ Նախ, գլխավոր առաջի տարբերությունը էդի այն է, որ ինքը հիպում է պահվում։ Այսինքն, եթե struct-ը պահվում էր stake-ում, կլասի ստեղծված օբյեկտները արդեն պահվում են heap-ում։ Ինչի համար են տենց արել, որովհետև համարել են, որ արդեն մեծ ու բարդ դատայի հետ աշխատելու համար stake-ը պետք չի ծանրաբեռնել։ Ավելի լավ է, գերադասելի է, որ այդ ամեն ինչը գնա heap-ում աշխատի։ Բնականաբար, բան չունեմ ասելու, ստե արդեն գալիս է դանդաղ աշխատելու, հա, արդեն performance-ի բանի խնդիրներ։ Բայց դա եթե տենց շատ խորենանք, ուրեմն այնա նստենք ոչի ման չանենք, էլ այսինքն միտեղ մի բան պետքա շահել, միտեղ մի բան պետքա կորցնել։ Ու որ նայես էլ լիքը բան արդեն կլասի վրա է տարած, էլի, այսինքն նպատակահարմար է մեծ application-ներում արդեն լիքը բան ստեղծել կլասներով, որպեսզի զուտ ուղղակի ստեղծվի այդ ինքը գնա heap-ում պահվի, արդեն երբ պետք լինի ինքը աշխատի։ Կլասի ստեղծում։ Ասացի, ուրեմն կլասը ոնց է ստեղծվում։ Ինքը էլի ստեղծում է heap-ում, runtime-ի ժամանակ ինքը վերցնում է ինչ-որ heap-ից value տալիս է։ Եթե իրան չես հայտարարում, ինքը, այսպես ասած, null է ստանում։ Այսինքն ինքը ոչի ման։ Այդ null-ը ինչ է, պատկերացնենք մի հատ virtual heap-ում հիշողություն, որը null է։ Այսինքն null reference է։ Այսինքն ինչ-որ մեկի համար հատկացված է չես կարող օգտագործել, բայց ոչ մի բան չկա։ Հա, այսինքն ինքը, ասենց ասեմ, բոլոր null-երը իրար բան են անում։ Բոլոր null-երը, այսինքն ինչը որ null է, համարվում է, որ իրար հավասար են։ Չէ՞։ Օրինակ, այս ինչ բանը null է, ինքը null է, այն ինչ բանը null է, ինքը null է։ Այս դեպքում null-ը ինչն է։ Null-ը դա value-ի բացակայությունն է, the absence of value, այսինքն դու իրականում value չունես։ Այդ գիտեք ոնց կարանք պատկերացնենք, օրինակ նայենք, ենթադրենք, չգիտեմ, ասենք գցենք այն որ GG վարորդներին գնահատում ես, չէ՞։ Ասենք նայ, հիմա դու որ 0 գնահատես իրան, փաստացի դու իրան 0 ես գնահատում։ 5 գնահատես, 5 ես գնահատում, 3 գնահատես, այսինքն ինչ էլ տաս, իրան ինչ որ արժեք է գնալու։ Դրա համար կարանք հանգիստ, երբ որ մարդը ոչ իման չի անում, վերագրենք null։ Այսինքն ես ոչ իման չեմ գնահատել, թող չհաշվարկվի էդի։ Հա, դե ուղղակի բացատրում եմ թե null-ը ինչ է, այսինքն ինքը value-ի բացակայությունն է։ Կոնկրետ կլասների օբյեկտների դեպքում դա հատուկ է, որ իրանց default type-ը դա բանն է, null-ն է։ Heap-ում մի հատ տարածք է, որի հասցեն լրիվ 0-ներ են, անունը դրել են null reference։ Շատ null-երի տարածքը, որ heap-ում հատկացման ու ինչ ապնա, ստանդարտ byte-երով։ Դե հա, կարելի է տենց ասել, որովհետև ինքը փաստացի ոչ մի բան չունի, ինքը դաժե հասցե չի ստացել։ Դրա համար ինքը null է։ Այսինքն որ դու իրան new ես անում, ինքը այդ ժամանակ heap-ում տեղա չէ վերցնելու, բայց դու փաստացի հիմա իրան new չես արել ու ինքը գնացել է ուղղակի համար null-ի վրա նստած է։ Մինիմալ տեղը հատկացած։ Հա, այսինքն դա համել դա ստիպում է բանին, կոմպիլյատորին, այդ runtime-ին հասկանալ, որ այս օբյեկտը null է։ Ես իր հետ պետքա վարվեմ, նենց ոնց որ օրինակ վարվում եմ null-ի հետ։ Այն ինչը որ հիմա պատմի, այսինքն երբ որ օբյեկտը ստեղծվում է, enough memory is allocated on the managed heap։ Այսինքն այդ այն բանը, ինչը որ կլասը իր մեջ վերցել է, այդքանը սա ինչ property-ներ ունի ինքը, ինչեր ունի, այդքանը հաշվարկվում է այնքան, որ այս պահին պետք է կլասին ու heap-ում էդի առանձնանում է։ Վերջի տողին խնդրում եմ ուշադրություն դարձնեք garbage collection-ի մասին։ Այսինքն եթե այլ լեզուներում, հա, կոնկրետ C++-ում պետք էր հիշել, որ վայ, ես ընդ միտեղ կլաս եմ սարքել, ես իրան բան անեմ, պետք է ջնջեմ անպայման, այստեղ այդ խնդիրը չկա, որովհետև CLR-ը այդ խնդիրը լուծում է, ինչպես հիշում ենք, այսինքն ինքը ավտոմատ տեսնում է, որ այս օբյեկտի հետ դու էլ քո կոդում էլ գործողություն չես անելու, դե տեսնում է, որ չես անելու, всё, ինչ որ բան պետք էր, արեցիր, կարդացիր։ Ինքը դա արդեն ջնջում է։ Բնականաբար այնտեղ garbage collector-ի ալգորիթմ կա, դրա մասին կխոսենք, թե ոնց է ինքը հասկանում, որ օրինակ պետք է այսի ջնջել կամ չջնջել, բայց ամեն դեպքում։ Այսինքն, եթե այն ժամանակ խնդիր էր, որ քո բոլոր allocate արած ռեսուրսները ճիշտ ժամանակին մաքրես, որ եթե չմաքրեիր, ծրագիրը կախելու էր, մենակ փագել իրան RAM-ից հանելուց
կարար ազատվեր այդ տար, բայց եթե օրինակ պատկացեք խաղ եք խաղում, հա, C++-ով խաղը ամեն անգամ քո վրա թշնամի է գալի, այդ թշնամիները sense գալիս են վրա։ Հիմա այդ թշնամուն դու սպանում ես։ Հիմա այդ թշնամու փաստացի օբյեկտը դու չջնջես հիպից, այդ թշնամիները ինչքան շատանան, այդքան հիպը լցվում է ու կոմպը կախվում է, պրոստը, էլ չի կարում աշխատի։ Բայց դրա համար C++-ի developer-ները ամեն գործից հետո այդ delete այդ ինչ object կամ deconstructor-ի մեջ delete Այս ամեն ինչը չանելու համար դա գցել են էլի մի քիչ loader-ացրել են ծրագրավորողին, ասել են դե մենք կջնջենք, դու արխային եղի։ Հիմա նայեք, class-ը էլի struct-ի նման ունի constructor, բայց այստեղ լիքը տարբերություններ կա։ Ինքը կարող է լինի parameterless, այսինքն հիշում ենք, եթե struct-ում մենք չենք կարող այդ parameterless constructor-ը ինչ-որ բան անենք, ինքը միշտ կար։ Ես կարամ սարքեմ իրան ու տես պրոստը թողեմ։ Ու կամ մեջը ինչ-որ print անեմ, այսինքն կապ չունի, կարամ ես դա հայտարարեմ։ Ու նույն ձև, ասում են դու պարտադիր չի, որ բոլոր ֆիլդերը լցնես ինչ-որ բանով, հա։ Այսինքն ես կարամ այդ constructor-ը սարքեմ, ընդհանրապես մի հատիկ ֆիլդ անեմ։ Всё։ Մնացածը գնաց արդեն։ Այսինքն struct-ը մեզի պարտադում էր, որ ես բոլոր ֆիլդերը լցնեմ, class-ը ասում է ինչ ուզում ես արա։ Մեկը ես իրանց համար ամեն մեկի համար ընդ արժեքները ունեմ, էլի միտեղ գցած։ Հա, եթե չստեղծես էլի ինքը default էլի parameter-less մնալու է իր համար։ Ու հա, կարա նաև ունենա բան, finalizer, այսինքն կարաս դու finalizer-ը գրես ու ինչը մեջը գործողություն անես։ Հիմա նայեք, հիշում եք struct-ի property-ների մեջ եղած չեղածի access modifier-ները։ Դրանք երեքն են, չէ՞, private, public, internal։ Class-ում այդ մի քիչ փոխվել է։ Public-ը կա, private-ը կա, internal-ը կա, բացի դրանից ավելացել է protected, այսինքն այս հնարավորություն է տալի տեսանելի լինեն այդ անդամները իրար ժառանգների միջև։ Protected internal, այս այդ նույն internal-ն է, որի մասին հետո եմ խոսալու, ուղղակի էլի համ internal-ը, համ էլ այդ մենակ ժառանգների մեջ է աշխատելու ու private protected։ Այսինքն ինքը այստեղ տարբերությունն է, որ bytecode in the same class or in a type that is derived from that class ու հենց այդ assembly-ի մեջ։ Պատկերացրեցիք, այս internal-ի մասով, հա, ուղղակի հիմա զուտ ծանրաբեռնելու համար այսքանը պարզապես հիշենք, հետո կնայենք, թե internal-ը արդեն ինչ է։ Ու հա, խոսացինք abstraction-ի մասին, այդ հնարավորությունն էլ է տալիս C#-ը, այսինքն ստեղծել abstract class-ներ, որոնք որ չեն կարա օբյեկտ ունենան, բայց կարան օրինակ functional ինչ-որ բան։ Ինչ է ընդհանրապես այդ նշանակում, հա, երբ որ ես ասում եմ տուն, ու պատկերական ասում եմ տուն, այդ տունը կարա լինի, ասենք, sense տարբեր տեսակների, բայց կոնկրետ ինքը մի հատ functional պետք է ունենա։ Այսինքն sense ասենք, հա, այլ բառերով ասած, abstraction is something that describes functionality but can't exist or being created։ Այսինքն ինքը մի հատ sense մեծ functional, մեծ լուրջ property-ներ է կարա տա, ամեն ինչ է կարա տա, բայց իր օբյեկտ ստեղծելը ես չեմ կարա։ Արդեն իր օբյեկտը ես պետք է կոնկրետ հստակեցնեմ ինչ որ իր ժառանգներից մեկի օբյեկտի մասին։ Ինքը գործիքներ է տալիս։ Հա, հնարավորություն է, tool-եր է, հա։ Պետք է ուրիշ տեղից վերցնես ու արդեն Այո։ Հա, այսինքն ինքը մի հատ այսպես ասած գլխավոր կլաս է, հա, մի հատ root կլաս է, որից մնացածը sense գալիս է։ Եկեք հիմա պրակտիկայի վրա էսաղ նայենք, հասկանում եմ մի քիչ շատեր ու բարդ է այսօրվա թեման, բայց այս ասաղ կընկնի իր տեղը։ Հիմա նայեք, եկեք էսի ջնջեմ, ասի արդեն կամ չէ, չեմ ջնջում, եկեք նոր ֆայլ սարքեմ, Yeah. Հա, տարբերություն չկա այս դեպքում, էլի։ Եկեք, ուզում եմ դեք ինչ ներկայացնենք, ասենք հենց հա user, ունենք user class-ն է։ Class user։ Հիմա նայեք, ստեղ արդեն կարամ հանգիստ ես ունենամ նախ այս parameterless constructor-ը, այսինքն, всё, կարամ պրոստը sense թողեմ, անունը դնեմ user created։ Ու ինչ կկատարվի։ Կկատարվի այն ինչը որ ոնց որ as expected, ինչը որ սպասում ենք, էլի, այսինքն հենց հայտարարեմ user
Տեսեք, հələ որ պրոստը հայտարարել եմ, չէ՞։ User created. Այսինքն փաստացի այս new-ն հենց որ աշխատեց, ինքը գնաց կանչեց այս user-ի կոնստրուկտորին ու կարդաց մեջը, դե կոնստրուկտորը այս դեպքում обычный ֆունկցիա է ինքը։ Ինչ որ բան է անում ու կարդաց։ Այսինքն նայեք, այստեղ ոչ մի խնդիր ինքը չառաջացեց կամ նույն ձև, հա, ես օրինակ ունենամ ինչ որ property, հա, ասենք user-ի անունը, որը string է, ասենք name։ Auto property եմ սարքում, get set, ահա։ Կարամ ուղղակի name-ը գրեմ ինչ որ մի բան։ John։ Ու ասենք թե այս մարդը ունի բան, նաև last name, ազգանուն։ Տեսեք, այսինքն այս name-ը կարածա հանգիստ բան, last name-ը թող ինքը մնա դատարկ ոնց որ կա, այսինքն ես հələ իր հետ ոչ մի գործողություն չեմ անելու։ Ու մի հատ էլ լավ տարբերություն։ Հիշում ենք, որ օրինակ struct-ների type-երը, եթե ես իրան բան պետքա օգտագործեի, ինքը իրան պետք է ինիցիալիզացնի։ Այսինքն ինքը պարտադիր պետք է արժեք ունենար, որ ես նոր կարողանայի։ Կլասների դեպքում պես բան չկա։ Ես կարամ կլասին սենց սարքեմ, բրախեմ, ու հետո ասենք, չգիտեմ, իր հետ ուզենամ գործողություն անեմ։ User get last name։ Այստեղ ինչ կկատարվի։ Ծրագիրը մեզ նախ կզգուշացնի, որ դու բանը unassigned է։ Այսինքն այս պահին դու չես կարող այս user-ից օգտվես, բայց եթե ես սենց մի հատ բան անեմ, հա, այն իմ struct-ի մեջ ստեղծեմ user type, հա, հիմա իմ struct-ը սարքեմ, հիշում ենք, կոնստրուկտորը պետք է բոլորին իր default type-երով տար։ Այս դեպքում բա ինչ կստացվի այս user-ի արժեքը։ Ու ասեմ, օրինակ, չգիտեմ, c-ի get user-ի last name-ը։ Դե default-ով տված էր 0 կտա։ User-ը last name-ը Կառաջացնի exception։ Ինչ է exception-ը, էսի շատ վտանգավոր ու լիքը հանդիպող exception-ը, null reference։ Այսինքն, փաստացի ինքը ասում է, որ այս user-ը կա, մենք տեսնում ենք իրան, ու ինքը մեզ արդեն հնարավորություն տվեց, որ իր հետ աշխատեմ։ Բայց runtime-ում հանկարծ բանը CLR-ը հասկացա, որ մի րոպե, բայց էսի null է, ու գցեց exception, որովհետև կոնկրետ իմ user-ին ես ոչ մի ձև բան չեմ արել։ Չեմ ինիցիալիզ, այսինքն ինքը փաստացի heap-ում ոչ մի հասցե չի ստացել, գնացել է, ֆռացել է, ընկել է null reference-ի վրա։ Կլասները սովորական, ոնց ինչը որ նայեցինք, հա, մենք struct-ի վրա, այդ ամեն ինչը կարա իր մեջ պարունակել, կարա ունենա մեթոդներ, հա, ոնց որ հիմա այստեղ նայեք, էլ static-ը չեմ գրում, public, ինչ որ public ֆունկցիա է, հա, void print։ Ենթադրենք տպենք այս մարդու բանը։ Անունը։ Հիմա ես user-ին սարքեմ, էլի նույն ձև։ Ես կարամ իրան կանչեմ։ User get print։ Սա արդեն, հա։ Արդեն առանց ստատիկի, որովհետև ես խնդիրը ինչն է ստե ստատիկի, քանի որ հիմա հələ ստատիկները չենք նայում, բարձրապես կանոն կա, որ ստատիկից պետքա կանչել ստատիկ պարտադիր։ Դրա համար ենք մենք հələ որ բոլորին դնում ստատիկ այս main-ի մեջ, էլի։ Բայց հիմա ես արդեն ունեմ ինչ որ մի բանի օբյեկտ, ես արդեն հանգիստ իր մեթոդները կարամ կանչեմ։ Մեկ էլ նայեք, կլասների մեջ շատ հետաքրքիր մի հատ sense բան կա, որը կոչվում է this, այսինքն էդի sense ասեմ ինքը այդ պահին հենց այդ օբյեկտի ռեֆերենսն է, հա, սենց պատկերացեք ես, սա ինչ է նշանակում, ես սա տամ this get name, այսինքն ինքը էլի հասկանալու է նույն name-ը, ինչի համար, սա ընդհանրապես ինչի համար է ստեղծվել, նախ, այդ պահին աշխատող օբյեկտի ռեֆերենսն է this-ը, այսինքն եթե ես իմ կլասի հետ ուզում եմ գործողություն նայեմ ու ինձ պետք է հենց այդ պահին այդ դիմող օբյեկտի ռեֆերենսը ես դա կարամ ունենամ, փաստացի։ Հիմա ինքը բանա հասցնա տվել, որ
Չէ, ուղղակի this-ը պատկերացեք փոխելա բանով, այն օբյեկտով, որը այդ պահին կանչվելու է։ Այսինքն, նայեք, this-ը, սենց ասեմ, այս user-ն է, չէ՞։ Այս user-ը պատկերացեք հասցեն գնաց, եկավ այս this-ի վրա։ Չէ, բանը, հա հենց հիպի հասցեն, էդի այս բանին չեմ հիշի, բայց բան կա, կոնկրետ մի հատ վայթե կլաս կար, որ իրան դիմում էիր, իր հասցեն վերցնում էիր, էլի, տենց կարանք մի հատ բանով նայենք, ուղղակի այս պահին հա, բայց դա հնարավոր է, այսինքն այդ պահին վիրտուալ հիփում իր հասցեն տեսնելը հնարավորություն տվել է, բայց դա մի քիչ էլի անիմաստ գործողություն է, էլի, հա։ Բացի սրանից, նայեք, կարամ ինչ անեմ, կարամ կլասի համար էլի տամ մի քանի կոնստրուկտորներ, որոնք որ, ասենք, ամեն մեկը մի գործ է անում։ Այսինքն, պարտադիր չի ինքը լինի մի հատ։ Դաժե ստրակտի վրա ես դա կարայի անի, հա։ Այսինքն, կարայի հայտարարել մի հատ կոնստրուկտոր, հետո մի հատ ուրիշ, հետո նույն բանը կարամ կլասի վրա։ Բացառությամբ մի հատ առավելության, որ նաև այդ ամեն ինչի մեջ կարա լինի պարամետր less-ը։ Մեկ էլ ցույց տամ իր finalizer-ը, հա։ Object deleted. Նայեք, հիմա այս user-ը ինչ որ հայտարարեցի ու միանգամից ինքը ջնջեց։ Խի, որովհետև իր հետ գործողությունը արդեն վերջացավ։ Արդեն garbage collector-ը սկսեց աշխատել, այս էլ ուղղակի finalizer-ը մեզ հնարավորություն է տալի, ուղղակի իմանալ այն պահը, երբ որ օբյեկտը ջնջվելու է ու մարդես դեպքեր կա, որ պետք է ինչ-որ ֆունկցիոնալ անել։ Հասկացան garbage collector-ը, բայց ամեն դեպքում էլի դեպքեր կան, որ բանը մեզ պետք է, finalizer-ը պետք է լինելու։ Որպեսզի տեսնենք ոնց է այս պահը աշխատում, նայեք, ենթադրենք ես այս user-ին սարքել եմ, հա, user-ի հետ օրինակ last name-ն եմ տպում, հա։ Հետո չգիտեմ, այնտեղ user բանին վերագրում եմ անում name-ին։ Այս ամեն ինչը հատը sense test։ Հիմա կտենակ երբ է ջնջվելու user-ը։ So, ինքը հասկացավ, որ այս օբյեկտը էլ մեզ ընդհանրապես պետք չի, բռնեց իրան ջնջեց, այսինքն կանչեց finalizer-ը։ Էդի ջնջեց, այդ բանը ջնջեցի։ Բացի այս ամեն ինչից, նաև բաների դեպքում, հա, կլասների դեպքում, նաև ստրուկտուրաների համար է էտիկա, բայց արդեն կլասներով նայենք, հա, ամեն ինչը, երբ որ ես ինձ պետք է միանգամից հայտարարել new անել ինչ-որ կլաս ու միանգամից ինչ-որ property-ներ initialize անեմ, էտի կարճ ձևով է արվում, ոնց որ smart initializer-ը կոչվում, նայեք, ըհը, սենց իրան փակագիծ եմ բացում ու ստեղ կարամ գրեմ, last name-ը, ասենք, բանա, Smith, հա, Name-ն էլ, հա, ստեղ կնեք, կետ ստորակետ չի, ստորակետն է։ Name-ն էլ John-ը, ըհը։ Մի անգամից, այսինքն այդ գործողությունը պրոստը կրճատեցի, որ ամեն անգամ չգրեմ user-cat s-ինչ, user-cat s-ինչ, սա ուղղակի կրճատած ավելի բան հարմարացրած ձև է, որ կարողանամ բան անեմ։ Մի անգամից բոլոր օբյեկտները initialize անեմ։ Այս էլ բոլորիս հայտնի, սենց ասած, կլասները։ Հիմա եկեք նայենք սենց մեծ բան։ Արդեն մի քիչ ավելի պարզ դարձավ, չէ՞։ Հիմա ինչ որ տեքստ ունեի, որը string էր։ String-ը նայում ենք, ինքը իրականում string-ը արդեն կլաս է։ Ու էլի, կլասի նման ես կարամ ես բոլոր գործառույթներից, այս կողմից օգտվել։ Այնտեղ չեմ հիշում, մեկը տնայինի մեջ այդ առաջի տառը ստուգելու համար հենց առաջի բան։ Էդի կարանք հեշտացնենք starts with ուղղակի ֆունկցիան կանչենք։ Հա, չեմ հիշում, հա, ոնց որ կոմոդ էր։ Ամենից վրա գրել եմ կարող
Հա, այդ է ուզում ասել, որ հիշեք, որ այս թարց վիթն էլ կա, այսինքն ինչի համար եմ ես կարող եմ այս թարց վիթից օգտվեմ, որովհետև ինքը էլի string class-ի մեջ մի հատ արդեն define արած ինչ որ մի հատ ֆունկցիա դրա համար հիմա այս ամեն ինչը խեմ ցույց տալի, երբ որ դուք ծանոթանում եք ինչ որ մի հատ տիպի հետ կամ պետք է աշխատեք իր class-ի հետ, կարելի է իր օբյեկտը ստեղծել ու մեկ նայել, օրինակ ինքը ինչեր ունի ու ուսումնասիրել այդ ամբողջ իր ֆունկցիոնալը։ Այս էլ class-ն է։ Նույն ձև, հա, եթե ես իրան դնում եմ private, բնականաբար դրսից չեմ կարող աշխատել։ Եկեք մի հատ էլ DC, հա, բան ցույց տամ, գործածություն, սենց ասած։ Ունեմ իր անունը, ենթադրենք private եմ համարում։ Ու դրսից ինիցիալիզացնում եմ իրան։ Ստեմ այդ բանն է, վրոդի էսի ու էսի իրանք նույնն են, չէ՞։ Հա, բա ոնց ասենք first name-ին հավասարացնեմ first name։ Հանգիստ կարեմ արդեն this get first name, վերջացավ։ Այսինքն this-ը հիշեք, որ համել ստեղ ինքը փրկում է, էլի։ Կամ կարա լինի նենց դեպք, որ օրինակ պետք է հենց այդ instance-ը վերադարձնել, օրինակ ինչ դեպքերում, կարելի է օրինակ return this անել, դրա մասին կնայենք, էլի, թե this-ը նաև որտեղ է պետք գալու։ Այսքանն է, Ժողովուրդ ջան, եթե հարցեր կա, ասեք։ Իսկ ժառանգվելը ոնց է գրվում։ Էդի կնայենք, էլի, հիմա որ էդ էլ ասեմ, вообще ենք սա խառնելու իրար, էլի։ Եթե ուզում ես սենց է, երկու կետ, հա, օրինակ class, ասենք human, հա։ Всё, կոմպս կախած։ Սկախա պրոյեկտորը բանալով։ Բա հարցերը, մի րոպե։ Բա հարցերը։ Հեսա, մի երկու հատ հարց կա, եթե նայենք։ Եթե քեզ հետաքրքիր էր հեսա, ժառանգումը սենց հար։ Այսինքն user-ին ժառանգեցի person-ից։ Այսինքն person-ի մեջ չի գրվում, որ user-ից է ժառանգում, user-ի մեջ է գրվում, որով է իրանից ժառանգում։ Հա։ Այդ չգիտեմ ինչ լեզու է, բայց տենց չի։ Արագ մի հատ թափով հարցերը պատասխանում ենք ու վերջ։ Struct-ը ինչ է։ Ընդհանուր ինֆորմացիա տարբեր։ Իրա մեջ ինչ է, կարա ուրիշ տիպի բաներ լինի։ Հա, յուրաքանչյուր տիպի բան կարող է ինչ-որ որ հայտարարել։ Կարա struct ունենա parameter-less constructor, user-ի կողմից դից չի կարա։ Struct-ի ու class-ի։ Stack, heap, do value, while-ի տարբերությունը։ Private property-ն որն էր։ Որտեղից չերևում։ Իսկ ժառանգած տիպից երևում է։ Ճիշտ է։ Property ու field-ը ինչով էին տարբերվում։ Property-ն կարող է ցանենք, որ շքանները փոփոխվում են։ Հա, այսինքն եթե ինքը ունի getter setter կամ թեկուզ այդ երկուսից մեկը, ինքը համարվում է property։ Մնացած դեպքում ինքը field-ը։ For each Որը որ հենց ֆորմա բանի վրա հենց array-ի վրայով է ինքը անցնում կոնկրետ ու index չունի ինքը հենց։ հենց իր արժեքն է, չէ՞, ստանում։ Կարա class-ը մի քանի class-ի ժառանգի C# ճիշտ է։ Get set-ը որն էր։ Վերջինը մեկը հենց class-ի ներսից որ դրսից չկանանք, Ինամը Աստա թվարկում է, որոշակի ինչ տիպ, օրինակ կարա string-ը լինի։ Չէ, string չի կարող լինի, հիշեք։ Numeric։ Կարամ break օգտագործեմ ֆունկցիան կեսից, ֆունկցիան։ Բա ֆունկցիայի դեպքում, եթե օրինակ void-ը ուզում եմ ինչ-որ просто return, կամ եթե վերադարձնող տիպ է, հենց գրեմ return, դրանից հետո ֆունկցիան չի աշխատելու։ Built-in ինչ struct գիտենք, C#-ի մեջ որ կա, պատրաստի տված է։ Չէ, հենց struct։ Int, date time այսօր նայեցինք,
string-ը struct-ա, array-ը class-ա, այո, всё